Այնինչ տեղի ունենում մեր սրտերում, դա ուղղակիորեն ազդում է մեր կյանքի վրա։ Տակնապը գա, ուրեմն եթե փախչող գա, հալածողն էլ գա։ Երբ որ դու փորձում ես զսպել հույզերդ, զսպել լացդ, հա, highline էֆեկտի նման կորցնում ես կապը այցելուի հետ։ Ինչպես որ պարոն Գաբուջյանը ասեց, բերենք իրենց դեպի խոստովանություն։ Մենք այն մարդիկ ենք, որ ճիշտ այդ པարզ արտահայտությունը պետք է անենք, հենց ճիշտ այս բառերով, որ գիտես, օրինակ, papan մահացել է։ Հոգեթերապևտի չեմ գնալու, արդեն բավական խաղաղված զսկում եմ, մեսսի։ Լսում եք ինձ։ Այո։ Կխնդրեմ, որպեսզի մենք հիմա մեր տեքստի դրվագի քննարկմանը անդրադառնանք։ Այ Հովհաննեսի պատմությունը, որ կորցրել էր իր բազուկը պատերազմի ժամանակ, ու թեև փորձում էր ամեն ինչ ինքնուրույն անել, բայց այդ ամենը փորձում էր արտաքին էր, բայց ներքուստ ինքը բարկացած էր շրջապատի վրա, աշխարհի վրա, կնոջն էր ծեծում, գոռում էր երեխաների վրա, հարևանների հետ հաշտ չէր, այ խնդիր ուներ, կռիվ ուներ ներքին եւ թեև բոլորը ձևացնում են, որ իր հետ ոչ մի բան չի եղել, բայց իրականում եղել էր, այդ մարդը իր ձեռքը կորցրել էր եւ այլ իր ամբողջականությունը կորցրել էր։ Այ եկեք քննարկենք, հասկանանք, որպես մարդ ինչ էր կորցրել, ինչ ապրումներ ուներ, հուզական ինչ վիճակ ուներ այս մարդը։ Որպեսզի հասկանանք այսօրվա հաշմանդամների վիճակը։ Գիտնական է լինում, ով մանկուց ծանր հիվանդություն է ունենում, հաշմանդամ է լինում։ Եվ երբ որ իրեն մի օր հարցնում են, թե միթե չես աղոթել, որ Աստված բժշկություն պարգևի, դե ասում է իհարկե աղոթել եմ, բայց երիտասարդ հասակում շատ եմ աղոթել, բայց Աստված չկատարեց իմ խնդրանքները եւ ասում է, երբ որ ես ետ եմ նայում իմ անցած կյանքին, հասկանում եմ, որ Աստված ճշմարիտ է ուղղորդել իմ կյանքը, որովհետեւ մարմնամարզության հետ ասում է սեր ունեի եւ երբ որ հաշմանդամություն ունեցա, այլևս չէի կարող այդ ճանապարհով գնալ եւ ինձ նվիրեցի գիտական կյանքին եւ վերջում ինքը դարձավ արդյունքում շատ հռչակավոր քրիստոնյա գիտնական եւ ասում է ես փառք եմ տալիս Աստծուն որ իմ կյանքի ճանապարհը այդ ձևով ուղղորդեց եւ պարտական եմ այդ հիվանդությանը, այսինքն իմ գիտական այս վիճակով ես պարտական եմ իմ հիվանդությանը։ Այսինքն մոտեցումը, ընկալումները մեր կյանքի շատ տարբեր կարող են լինել, տարբեր մարդկանց մոտ, որովհետև մեկի մոտ կարող է պատիժ ընկալվել, մեկի մոտ, որը շատ հազվադեպ է պատահում, կարող է ընկալվել որպես ինչ-որ բանի հնարավորություն կամ, չգիտեմ, Աստծո տնօրինություն, որը պետք է փորձել հասկանալ կյանքի ընթացքում։ Հիմա այս դեր ներկայացրած պատմության մեջ երեքն էլ բնականաբար կորցնում են իրենց խաղաղությունը, հոգևոր խաղաղությունը։ Ինչու, որովհետև պատճառը շատ լուրջ է, հատկապես երբ որ ընտանիքում տղամարդու հետ է նման բան պատահում, որովհետև կոնկրետ հայ մեր ընտանիքներում տղամարդը, այսպես ասած, գլխավոր աշխատողն է տան եւ շատ լուրջ հոգեբանական խնդիր կարող է առաջանալ, եթե տղամարդը զրկվում է այդ աշխատելու հնարավորությունից։ Չգիտեմ ինչքան մեծ ըմբռնում, նյարդեր կամ հասկացողություն կամ հավատք է պետք, որպեսզի այս դժվար իրավիճակը կարողանաս հաղթահարել։ Եվ նույնիսկ այս պատմության մեջ երևում է, որ տղամարդը գտել էր իր կյանքը նորից շարունակում էր մի ձեռքով, հա, աշխատել, բայց այնուամենայնիվ այդ կիսատ վիճակը ֆիզիկական շատ լուրջ հետք էր թողել եւ ազդում էր ընտանեկան իրենց կյանքի վրա։ Եվ առհասարակ, երբ որ որևէ իրադարձություն, հա, այդ պատերազմի այդ դրվագը, երբ որ ճիշտ չի հաղթահարվում մարդու մեջ, հատկապես նենց մանկական հասակից սկսած, շատ լուրջ ազդեցություն կարող է ունենալ մարդու ամբողջ կյանքի վրա։ Նույնիսկ ես նկատել եմ նաև մեր առօրյա կյանքում, որ երեխաների մոտ ծագած նման խնդիրները կարող են օրինակ միջին հասակում չդրսևորվել եւ ավելի մեծ հասակում գլուխ բարձրացնել։ Այսինքն ամբողջ կյանքի ընթացքում իրենք դառնում են այդ չհաղթահարված վիճակի կրողը եւ
այդ վիճակը անընդհատ կյանքում իրենց զգացնել է տալիս։ Նման խնդիրները մենք եկեղեցին նախ ինչպես է մոտենում նման հարցերին, նա վերջին հարցն էր կարծեմ, մենք պատահական չէ, որ գոյություն ունի խոստովանության կարգը։ Նաև անհատական խոստովանության համակարգը, որը հնարավորություն է տալիս մարդուն կիսվելու եւ անհատական խոստովանությունը հատկապես հնարավորություն է տալիս ավելիով կիսվելու, հա, պատմելու ամբողջությամբ ցավերը, ցավի պատճառները եւ նաեւ բժշկվելու ցանկությունը։ Մի բան, որը մեր հասարակության մեջ, մեր մտածողության մեջ կաղապարված է եւ շատերը խուսափում են արտահայտելու, շատերը խուսափում են պատմելուց։ Իհարկե ես սա ասում եմ նաև բոլորիս է բնորոշ, ես իմ մեջ էլ նկատել եմ այդ կաղապարվածությունը եւ հետեւաբար եկեղեցին այս առումով շատ լավ տարբերակ, շատ լուրջ տարբերակ է առաջարկում հոգին բժշկելու, որովհետեւ ֆիզիկականը կորցնել է նաև հոգեվոր առողջությունը եւ բժշկությունը պետք է սկսել հենց հոգեվորից այս պարագային, որովհետեւ վերականգնել չենք կարող ֆիզիկականը, բայց հոգին վերականգնել կարող ենք, հոգին առողջացնել կարող ենք։ Եվ խոստովանության համակարգը շատ լուրջ, շատ կարևոր համակարգ է եկեղեցու կողմից առաջարկվող, որը մարդուն հոգևոր առումով բժշկելու բանալին է տալիս եւ նաեւ դուռն է բացում հոգևոր բժշկության։ Այո, շատ ճիշտ է։ Շնորհակալություն։ Ունենք մարդիկ, որ ուզում են իրենց տեսակետով հանդես գալ։ Օրինակ հատկապես մեր հոգեբաններից, որոնք կանայք են։ Դե այո, ինչպես որ նշվեց մեր հայկական ընտանիքներում, քանի որ մենք այդպես տղամարդում համարում ենք այդ թևը, թիկունքը եւ այլը, ուրեմն այս պարագայում եւս աշխատող ձեռքը, այդ ամրությունը, ուրեմն մեր մոտ էլ է ինչ որ մի բան կարծես կոտրվում եւ կարծես վստահությունը ինչ որ ձևով կորում է։ Բայց ես ամեն դեպքում փորձը ցույց հատվել, որ եթե հանկարծ հակառակն է տեղի ունենում ընտանիքներում, օրինակ կինն է, այնպես է ասում, որ դառնում է հաշմանդամ, սա շատ անդառնալի հետք է թողում ընտանիքի վրա, որովհետև տղամարդը իրեն չի կարողանում գտնի, չի կարողանում համակերպվի այդ ընթացքի հետ, եւ այս դեպքում բաժանումները, խնդիրները շատ ավելի լուրջ են լինում եւ գրեթե վերջանում են բաժանումներով եւ շատ քիչ տոկոսն է, որ համաձայնում է ուրեմն ընդունել այն ինչ որ ինքը ունի եւ սիրի միջև կյանքի վերջ։ Այս պարագայում կինը նորից փորձից ելնելով շատ ավելի ճկուն լինելով գտնում է լուծումներ եւ համակերպվել եւ ուրեմն նաեւ կարգի դնել տունը, տեղը եւ ընտանիքը, այնպես որ այստեղ ավելի պետք է փորձեն օգնել տղամարդուն, անշուշտ եթե ինքը ուզենա։ Եթե չուզենա, որովհետեւ մեկը իրեն չի կարող օգնել։ Անկամ ամենամոտ մարդը, ամենասիրելի մարդը չի կարող օգնել։ Եվ այս դեպքում տղամարդն էլ իրեն ավելի թույլ է համարում, երբ որ օգնություն պետք է վերցնի հատկապես կնոջից։ Ուրեմն սա իր, ինչպես ասեմ, ավելի տղամարդու այդ բանին է կարծես խփում, բայց կանայք ավելի լավ են հաղթահարում նման պարագաները, քան տղամարդիկ, եթե դա տեղի է ունենում կանանց հետ։ Հիմա շնորհակալություն եթե երջացեցիք։ Հիմա տեսեք, այս պարագայում մենք ունենք մի փոքր խնդիր, տեքստում ունենք, դրվագում ունենք խնդիր, երբ որ հույզերի արտահայտման հետ կապված, օրինակ երեք կնոջ մոտ երեք կնոջ այցելության ժամանակ, երբ որ այդ կինը ուզում էր խորհուրդ հարցնել իր վիճակից դուրս գալու համար եւ փորձեց խոսել իր զգացմունքներից, երեք կինը այդ կնոջը փակեց
ասելով որ քրիստոնյաները այդպիսի զգացողություններ պիտի չունենան, այդպիսի զգացմունքներ, այսինքն վախի, անօգնականության, եւ այս ձևով այս կինը ամաչեց նույնիսկ որ ինքը լինելով քրիստոնյա այդպես է իրեն դրսևորել եւ լռեց ու փակվեց։ Հիմա մենք սա օրինակ է, որպեսզի մենք կարողանանք աշխատելու ժամանակ մարդկանց հետ թույլ տալ, որպեսզի իրենց հույզերը արտահայտեն առանց կաշկանդվելու եւ մինչեւ վերջ։ Եվ չփորձենք նման վերաբերմունքով արտահայտության մարդուն դրթենք կեղծ քրիստոնեական ուղղության վրա եւ իրեն փակենք եւ չթողենք որ ինքը պարպվի որպեսզի հետո մենք կարողանանք իրեն աշխատել այսինքն այս մի փոքր դրվագը մեզ ոնց որ ուսուցողական ուղի էր որպեսզի մենք օգնենք մեր միջավայրին նաեւ մեր հետիններին որպեսզի նման վարքագիծ չդրսևորեն մարդուն լսելու ժամանակ եւ ցույց տան որ հեչ էլ քրիստոնեական չէ զգացմունքների վախի, հա, թշվառության, հուսահատության մասին խոսելը չի բախվում քրիստոնեական արժեքների, որ դա շատ մարդկային է եւ Աստվածաշունչը իսկ բազմիցս շատ տեղերում խոսում է եւ լացի, եւ վախի, եւ հուսահատ ամբողջ մեր սաղմոսները, որ մենք նայում ենք, հա, Դավթի սաղմոսներում, ինչքան մենք դրվագներ ունենք, որտեղ Դավիթը Աստծուն հետ խոսում է, ցույց տալ բացելով իր սիրտը, ասելով թե ինչքան հուսահատ է, սրտամաշ է, որ վախեցած է եւ խնդրում է Աստծո օգնությունը, որպեսզի ինքը կարողանա զորություն ստանա եւ Աստված նաեւ ինքը դատաստան տեսնի իր ճշնամիների կամ իրեն հալածողների ու տառապանք պատճառողներին։ Հիմա ասենք առաջ հասկանանք թե նախ ինչ է խոցված սիրտը, այսինքն ինչ է տրավմայի ենթարկված սիրտը։ Դա մեր սրտերը կարող են վիրավորվել եւ մենք ցնցում ենք ապրում, վախի, անօգնականության կամ սարսափի ազդեցության տակ։ Այստեղ այս սաղմոսում մենք ունենք հենց հստակ դրա մասին խոսող դրվագ, օղեր եւ փրկիր ինձ, որովհետեւ աղքատ եւ անտուն եմ ես, սիրտս խռովվեց իմ ներսում, այդ տրավման, այդ վնասվածքը, այդ ամենա հենց այս խռովվածությունն է, որ մենք մեր սրտում այդ ունենք եւ այդ խռովությունը վերածվում է վերքի եւ այն անընդհատ ցավեցնելով մեզ չի թողում, որպեսզի մեր ցավեցնելով նաև վնասում է մեր հոգուն եւ այս երկուսի համադրությունը ախտահարում է մեր ամբողջ մարմինը եւ ներքինը եւ սա իսկ տրավման է դա կարող է պատահել մարդկային կորուստ եւ լուրջ վնասվածքներ ստանալու ինչպես նաեւ տարբեր բնույթի բռնության ենթարկվելու ժամանակ մեր սրտերը կարող են խոցվել կամ տրավմայի ենթարկվել նաեւ ուրիշի հետ պատահած փորձառության մասին լսելիս եւ սա հատկապես մեր քահանաների հետ է շատ պատահում որ իրանք տնայցերի ու արկավորությունների այդ բոլոր բաների ժամանակ իրենք երկրորդային տրավմայի դուք ենթարկվում լսելով այդ բոլորը այդ ինչ որ կատարվել այդ մարդկանց հետ ապրելով իրենց հետ պիշտը ապրումակցելով ցավակից լինելով դուք այդ ամբողջ վատ փորձառություն իրենց հետ ունեցած վերցնում եք ձեր վրա եւ դուք ինքներդ երկրորդային տրավմայի եք ենթարկվում որը նույնպես ձեզ կարող է վնաս պատճառել, եթե չկարողանաք դրա հետ աշխատել ինքներդ կամ ինչ-որ մեկի օգնությամբ։ Այստեղ ես փորձել եմ ցույց տալ, թե ինչպիսի նմանություններ եւ տարբերություն ունեն հոգու հա սրտի ցավը ֆիզիկական վերքի ցավի հետ եւ մենք տեսնում ենք որ շատ քիչ դեպքերում են տարբերություններ։ Օրինակ ֆիզիկական վերքի ցավը տեսանելի է, մենք տեսնում ենք, որ մարդու ձեռքը կոտրված է, գլուխը վնասված է եւ այլն, հա։ Սրտի ցավը անտեսանելի է, բայց մենք կարող ենք այն տեսնել մարդու վարքագծից, այսինքն կարող ենք հասկանալ մարդը տխուր է, հուսահատ է, վախի մեջ է, բարկացած է եւ այլն, այսինքն ագրեսիվ է, մենք չենք դրա վերագրում որպես բնավորության գիծ, այլ պետք է այդ դրսևորումներից իր հասկանանք, որ այս մարդը խնդիր ունի, այս մարդը վերք ունի իր մեջ, որը այդ ցավը իրեն դրթում է, որպեսզի ինքը վախ ցուցաբերի, ագրեսիա ցուցաբերի, բռնկում լինի եւ այլն։ Մյուսը ցավոտ ֆիզիկական վերքը ցավոտ է, բայց կարող է բժշկվել խնամքի օգնությամբ։ Նույնն էլ
հոգու սրտի ցավն է, որ այն կարող է ցավում է շատ, բայց այն կարող ենք մենք բուժել մեր տված խնամքի օգնությամբ, հա, հոգևոր խնամքի օգնությամբ կամ այլ խնամքի օգնությամբ։ Եթե ֆիզիկականն էլ անտեսենք, այն գնալով կվատանա, հա, վերքը կթարախակալի, կվերածի նույնիսկ մինչև ամպուտացիայի կամ վիրահատության, նույնն էլ հոգու ցավն է։ Եթե մենք անտեսենք հոգետրավման եւ ասենք թե ոչինչ կանցնի, կլացի կհանգստանա, բայց մենք դրան լուրջ խնամք եւ լուրջ բժշկություն չցուցաբերենք ու անտեսենք, դա գնալով կխորանա, կվատանա եւ կարող է հանգեցնել արդեն անդառնալի դժբախտությունների, ինչպիսին օրինակ ինքնասպանություն կարող է լինել, դրանով ավարտ դնի այդ մարդը իր կյանքին ու խնդրին։ Այն կարող է օրինակ ֆիզիկական ցավը կարող ենք հա մաքրել առարկաներից, կեղտից, հա, մանրեներից եւ այլն ինչ-որ մշակումներ անել, նույնն էլ մենք հոգու տրավման, հոգու վերքը կարող ենք մեջից հանել կամ եթե այդ մարդը, ինչպես որ Տեր Հովսեփը ասեց, եթե ինքը խոստովանի, խոսի, իր մեջից հանի այդ ցավը, այդ ձևով էլ մենք կարող ենք իրեն օգնել, որպեսզի բժշկվի։ Եթե ֆիզիկական վերքը բուժվում է մակերեսորեն եւ ինֆեկցիան դեռ ներսում է, ապա դա խորացնում է մարդու հիվանդությունը։ Նույնն էլ հոգուն է։ Եթե մենք դրան վերաբերվեցինք շատ հպանցիկ, ուղղակի լսեցինք անցանք, ուղղակի ցույց տվեցինք, որ իրան մենք ուզում ենք օգնել, բայց իրականում խորքային մոտեցում ենք չտվեցինք եւ խորքային լուծում ու բժշկում չտվեցինք, այդ խնդիրը իր մեջ մնալու է, արմատակալելու է, բորբոքվելու է եւ դառնալու է հետագայում շատ լուրջ խնդիրների պատճառ։ Այնպես որ երկուսի դեպքում էլ պետք է խորքային մոտեցում։ Այսինքն, եթե մենք մի օր գնացինք, մտանք կետում, բարևեցինք, լսեցինք, ինչ-որ նվեր տվեցինք ու զրուցեցինք, դուրս եկանք ու այլևս չվերադարձանք, այդ ընդհանրապես բժշկություն չի մեր կողմից։ Ասում ենք նաև բժշկվանի ժամանակ, որ հա միայն Աստված կարող է բժշկել թեկուզ ֆիզիկականի ժամանակ, բայց նա հաճախ օգտագործում է մարդկանց եւ բժշկությունը դա անելու համար։ Այդտեղ ունենք նաև բժիշկը Աստծուց արտահայտությունը։ Նույնն էլ այստեղ, որ միայն Աստված կարող է բժշկել, բայց նա հաճախ օգտագործում է մարդկանց եւ մեր ըմբռնումը, թե ինչպես կարող են մեր զգացմունքները նպաստել մեր բժշկմանը։ Ինչպես բժիշկն է օգնում, այնպես են հոգեորականները, սրտացավ մարդիկ, այս ամբողջ աշխատանքի մեջ ներգրաված նվիրյալ մարդիկ են, որ Աստծուց ընտրված լինելով ուղարկվում են այս ընտանիքներ եւ այդ ընտանիքներն էլ պետք է ունենան հակված լինեն, բաց լինեն, որպեսզի թույլ տան, որ այդ բժշկությունը Աստծո բժշկությունը իրենց հետ լինի։ Ասում են, եթե վերքի վրա ճանճեր են հավաքվում, հա, վերքը չի բժշկվում։ Այս նույն ձևի էլ կարող ենք ասել, որ եթե կա բաց վերք, եթե կա տրավմա, այն կարող է հարձակման ենթարկվել վատ սովորությունների, սխալ մարդկանց միջամտության, ուրիշ արատների եւ մեղքերի եւ առավել եւս ինքը կարիք ունի, որպեսզի անպայման խնամքի եւ ճիշտ խնամքի եւ ճիշտ մարդկանց ձեռքերում գտնվի տրավմա տարածը։ Եթե ֆիզիկական բժշկությունը հա պահանջում է ժամանակ, վիրահատություն, հետվիրահատական շրջան, ապաքինում, նույնն էլ հոգեվոր տրավմայի, հոգեկան տրավմայի դեպքում է, որ պահանջվում է անպայման ժամանակ եւ մենք պետք է համբերատարորեն այդ ժամանակին հետևենք եւ սպասենք վերջնական բժշկությանը։ Եվ ի վերջո, եթե ֆիզիկական վերքը լավանում է, սպի է թողնում, հոգու վերքի, սրտի վերքի դեպքում էլ է սպի թողնում, բայց այդ ժամանակ արդեն ինքը երբ որ տարիներ հետո արդեն բժշկված է, ամոկված է, վերադառնում է, հա, մտովի դառնում է այդ խնդրին կամ ինչ որ դեպք հիշեցնում է իրեն, ինքը այլևս այդ նույն ցավը չի զգում եւ ինքը ի վիճակի է իր ցավի վրա բժշկված լինելով օգնել նաեւ մյուսին, այս նույն իր փորձառությամբ։ Այնպես որ այսպիսի շատ չնչին տարբերություններ կան, բայց խորքայնությունը, լրջությունը, ցավը գրեթե նույնն է։ Հիմա անցնենք առաջ եւ հասկանանք, թե սրտի վերք ունեցող մարդիկ ինչպիսի վարքագիծ ունեն, որը Դիգին Աբրեսյան։ Այո։ Այս երկակի սյունակները որ գային համեմատական։ Այո։ Դրանց անդրադառնալու ենք, թե արդեն գնացինք։ Եթե ուզում եք անդրադառնանք։
Խնդիրը, որովհետև այնտեղ շատ կարևոր բաներ կան եւ կարծեք թե հիմնական հարցը հատկապես այս ինչ եք ասում ապրումագեցություն, հոգեգեցություն ինչ էր այդ բառը ապրումակցում այդ է սովորենք թե ինչ է նշանակում դակավին չգիտեմ մի քիչ վտանգավոր բառ է ինձ համար բայց ոչինչ այստեղ լիքը հարցեր կան որոնց իրոք որ ես պիտի մեր հովիվները իրենց կարծիք հայտնեին օրինակի համար ամենա բարձից սկսեմ ես իմ կարծիքը դամ առանց անշուշտ ժամանակ շատ խլելու 1 2 3 4-րդը այն կարող է մաքրվել օդար արարգաներից եւ գերդից չէ այսինքն ժավել մավելով կմաքրվի օքսիգեն բան քսելով չէ իոդ միոդ դա նկատի ունենք օդար արարգաներ այո Համեմատականը գողքից սյունագը, խոստովանանքը ես կարծում եմ օդար արարգա չէ Եվ շատ կարևոր է, այո, մի քիչ առաջ մեր սիրելի քահանա եղբայրը շատ անդրադարձավ, բայց ինչքանով է խոստովանանքի երևույթը մեր ժողովրդի մոտ ընդհանրացած եւ ընդունված երևույթ, հատկապես այն մարդկանց մոտ, որոնք այսօր իրոք այս վերջի շրջանին հոգետրավմա են անցնում Մենք պետք է պատրաստենք նախ այդ մարդկանց խոստովանանքի, որ խոստովանանքը իր թերագադարություն ունի, սա էլ մտայնություն է Հատկապես ինձնից լավ գիտեք, ամեն մարդ չէ որ պիտի ուզենա խոստովանանքի գնալ կամ նույնիսկ եթե իր մոտ քահանան է գնացել խոստովանվի իր ներքին բան Լավ գիտեք որ այսօր մարդիկ մերժում են նույնիսկ մարդկանց տեսնել, չեն էլ ուզում մայրեր, հայրեր հանդիպել մարդկանց, բայց շատ բնականորեն ովևէ մեկի ներկայությունը հատկապես օդարի ներկայությունը բավական գազդուրիչ ներկայություն է, բայց նորից ասեմ Խոստովանանքը այս բարակային օդար արարգա չէ, որ այդ ցավը դուրս գա։ Դա շատ կարևոր է, այսինքն բառը այստեղ լուրջ է, օրինակի համար ընթերցանությունը, աղոթքը շատ ավելի օդար արարգաներ են այդ ցավը մաքրելու, քան թե խոստովանանքը միայն։ Սա բնականորեն պիտի ուզենայի քահանաները այս մասին, եթե հիմա չէ, բայց քոնե մտածեն իմ թելադրությունը նա պիտի լինի, այս երկու սյունակների համեմատական հարցում իրենք հետո իրենց համար քննարկումներ անային, որ մենք ժամանակ չգործնենք։ Ես բարձրապես զույցի այս բարձ օրինակը տամ։ Յուրաքանչյուրի մասին անշուշտ ես կուզենայի խոսել այստեղ շատ հետաքրքիր բաներ կան կյանքի օրինակներով, բայց հետո նորից պիտի ասեք, որ ժամանակը սխտեց։ Ուրեմն տեսեք, պարոն Գաբուջյան, ես այստեղ կարող եմ մնալ մինչև 7-ը, եթե բոլորը վիճակի են մնալ, այդ մեկ, սկսենք ժամանակի հարցը։ Ինչ վերաբերվում է օտար առարկաներից եւ կեղտից, ուրեմն այստեղ խոստովանությունը ոչ թե օտար առարկա է, այլ խոստովանությունը միջոց է, մեթոդ է, որպեսզի մաքրի օտար բանից, որը այն բանն է, որը խանգարում է ներսից, որպեսզի այդ վերքը բուժվի Այսպիսին է իր ընկալումը, ոչ թե խոստովանությունն է օտար, այլ խոստովանությունը պիտի լինի միջոց, որպեսզի օտար առարկայից, կեղտից, մանրեից, հա, հիմա վերքի մեջ կա փամփուշտ կամ մետաղ կա, չգիտեմ, ապակու կտոր, որը չի թողնում, որ ցավը դադարի, արնահոսությունը դադարի եւ միջոց կարող է լինել, հա, ինֆեկցիայի, մաքրում ենք դա հատուկ միջոցներով եւ դա լավանալ։ Նույնն է, դա մեղքն է, խնդիրն է, որ մարդու հոգու մեջ է եւ այդ չի թողի, որպեսզի այդ հոգեկան տրավման լավանա, եթե խոստովանության միջոցով ինքը հոգու միջից, սրտի միջից դուրս չգա։ Ես շատ լավ եմ հասկանում եւ ճիշտ է ասվել, գներեք եթե ընդմիջեցի, ես էլ վիրավոր զինվոր լինեի, մարմնիս մեջ ասկոլկեք լինեին, բեգորներ եւ այլն Ես անցամբ պիտի գնայի բժիշկին, որովհետև գիտեմ, որ բժիշկն է ինձ բուժողը, կամ իմ ամիջական շրջապատը ինձ պիտի դաներ վիրահատության եւ այլն։ Ինչքանով է մեր ժողովուրդը այսօր պատրաստ խոստովանանքի գնալու, կամ մենք մղենք այդ մարդուն, որ խոստովանանքի գնա։ Սա իմ Այո, ես համաձայն եմ հատկապես, որ ես բոլորս էլ գիտենք, որ ոչ մեկ Խոստովանության, զղջման, այդ ամեն ինչի պատրաստ չէ, բոլորը փնտրում ենք մեղավորներ։ Բայց դրա համար մեր առաքելությունը այստեղ պիտի լինի այն, որ մենք մեր ներկայությամբ,
մեր միասին իր հետ աղոթքով, մեր զրույցներով, մեր աշխատանքով պիտի համբերություն ունենանք սպասելու մինչև որ բերենք այդ վիճակին մարդուն։ Մինչև որ իր գիտակցությունը, իր ըմբռնումը աշխատի, որպեսզի ինքը հասնի խոստովանությամբ նաև բժշկման։ Մյուսը ինչպիսի վարքագիծ են դրսևորում այն մարդիկ, ովքեր ունեն այս ուրեմն վերք ունեն։ Ասեմ, որ սա մեզ պիտի օգնի, որպեսզի մենք հասկանանք մարդը խնդիր ունի եւ ինչ վիճակում է գտնվում։ Եթե նայենք առակած գրքի այս համարին, ողջ խնամքով պահիր քո սիրտը, որովհետեւ դրանից է բխում կյանքի աղբյուրը։ Հա, սա հիմքն է, այսինքն մենք ամբողջ մեր ներուժը, մեր աշխատանքը պիտի դնենք, որպեսզի մեր ժողովրդի, մեր այցելության եկած ընտանիքների սիրտը կարողանանք մաքրել, որպեսզի ինքը իր կյանքը հետո կարողանա ճիշտ ապրել։ Եվ այնինչ տեղի ունենում մեր սրտերում, դա ուղղակիորեն ազդում է մեր կյանքի վրա, ինչպես որ մենք դրվագում էլ տեսանք, որ մարդու սրտում կա ցավ եւ այդ ցավը ուղղակի անդրադառնում է իր կյանքի որակի վրա։ Եվ սրտով ցավ ապրող մարդիկ կարող են ունենալ հետեւյալ վարքագիծը, որը հիմա մենք կտեսնենք։ Առաջինը դա փորձառության վերաբերումն է, որ խոցված սրտով մարդիկ շատ հաճախ հայտնվում են մի իրավիճակում, երբ ամբողջ ժամանակ մտածում են իրենց ցավ պատճառած միջադեպի մասին։ Երբեմն նրանք կարող են զգացողություն ունենալ, թե իրենք հետ են գնացել դեպի այդ միջադեպը եւ սկսում են վերապրել այն։ Դա կարող է պատահել նրանց արթուն եղած ժամանակ, ինչպես նաեւ մղձավանջների տեսքով նրանց երազներում։ Ամբողջ ժամանակ մտածելով այդ միջադեպի մասին, նա սկսում է դժվարանալ կենտրոնանալ այդ պահին առկա առաջադրանքի կամ իր անելիքի վրա։ Հաջորդը դա խուսափում տրավմայի մասին հիշելուց։ Միշտ լինում է, չէ՞, գնում ենք մարդու մոտ խոսելու, ուզում ենք իրեն լսենք, ինքը ինչի մասին ասես խոսում է, բացի այդ դեպքից։ Հա, ոմանք կարող են խուսափել ինչ որ բաների մասին խոսելուց, որոնք իրենց մեջ առաջացնում են օրինակ դրամատիկ հիշողություններ։ Ինքը չի ուզում այդ մասին խոսի, որովհետև չի ուզում նորից հիշի այդ ամեն ինչը։ Օրինակ, ովքեր պատերազմի մեջ են եղել, տեսել են օդային ռմբակոծություն, կարող են սարսափել ինքնաթիռի ձայնից, որը ընդհանրապես բոլորի մոտ լինում է։ Օրինակ, ես հիմա իմ վրա վերցնեմ։ Վերջի դեպքը որ եղավ, երկրաշարժը, բոլորս հիշում ենք։ Չգիտեմ, որքան դեզանից ովքեր են լսել, մինչև ցնցումը կլիներ, շատ ուժեղ աղմուկ կար։ Օրինակ, ինձ մի պահ, այդ մինչև որ ցնցումը կլիներ, ինձ մի պահ թվաց, թե ուղղաթիռ է իջնում մեր շենքի վրա կամ շատ ցածր է թռչում, որտեղ շատ ուժեղ դռռոց էր գալիս։ Ու երբ որ ցնցումը սկսվեց, որ մենք հասկացանք, որ երկրաշարժ է։ Հիմա այդ օրվանից մինչև հիմա, եթե ես օրինակ բաղնիքում եմ կամ ինչ-որ միտեղ եմ, որ երեխաներս իմ կողքս չեն այդ պահին, ես մի հատ աղմուկ եմ լսում, ինչ-որ շարժիչի ձայն բան, արագ սկսում եմ լարվել, մի հատ հասկանամ, այս ինչ ձայներ կաղա նորից երկրաշարժը։ Այսինքն իմ մոտ ես հասկանում, որ դա իմ այդ պահին ունեցավ շատ ուժեղ վախի արտահայտումն է ձայների հանդեպ։ Նույնն էլ պատերազմի միջով, հա, անցած մարդկանց երեխաների մեծաստատների մոտ է, որ իրենք սկսում են այդ բան ունենալ ու խուսափում են օրինակ այնպիսի վայրերում դուրս գալ գտնվել, որտեղ կարող է այդպիսի ձայներ լինեն կամ կարող են լինել պատերազմական գործողություններ, իրանց պատկերացրած։ Հոգեկան տրավմա ապրած մարդկանցից ոմանք կարող են խուսափել իրենց զգացմունքներից ալկոհոլ կամ թմրանյութեր օգտագործելով։ Ոմանք էլ ցավը փարատում են չափից շատ ուտելու կամ չափից շատ աշխատելու միջոցով։ Կան մարդիկ, որ իզորու չեն հիշել իրենց հետ պատահածի մասին կամ հիշում են միայն դեպքի մի մասը։ Ոմանք ընդհանրապես բացառապես կարող են հրաժարվել պատահածի մասին խոսելուց։ Օրինակ, այս ալկոհոլի օգտագործման մասին ես ասեմ, Անին էլ մեր գործընկերներից կհիշի, մենք մի տեղ էինք այցելում աշխատելու համար պատերազմից եկածների հետ, Արցախահայերի, որտեղ կային տղամարդիկ, հատկապես հաշմանդամ տղամարդիկ, եւ մենք երբ որ գնում ենք իրենց սենյակներից կանչելու, շատ հաճախ լինում է, որ մտնում ենք այս սենյակ, տեսնում ենք նստած խմում են։ Եվ այսա հենց այդ վիճակն է ցույց տալիս, որ իրենք այդ ամբողջ ընթացքում իրենց անօգնականությունը, իրենց վիճակը փարատում էին այդ անընդհատ պերմանենտ խմելու այդ լավ ոգևորիչ արհեստական տրամադրությունը այդ կերպ ստեղծելու միջոցով։
Հիմա ընդհանրապես պետք է հիշենք, որ բոլոր ռեակցիաները, որ հա, այս մյուս մասը, որ կա թմբիրի վիճակ, օրինակ, ի տարբերություն մյուսների, որ կարող է շատ զգոն լինել, որի մասին հիմա կտեսնենք, կա դեպք, որ հոգեկան տրավմա ապրած մարդկանցից ոմանք կարող են հայտնվել թմբիրի մեջ կամ անզգայանան։ Նրանք չեն կարող հոգալ իրենց հետ կատարվածի մասին, եթե տեղի ունեցին բռնություն, դա նրանց այլևս չի խանգարում։ Նրանք բացարձակ կարող են անտարբեր լինել դիակներ տեսնելիս, վատ դաժան տեսաներ տեսնելիս, ոչ մի ռեակցիա ցույց չտան։ Նրանք դառնում են շատ վշտացած, կորցնում են ախորժակը, անընդհատ լալիս են եւ կարող են ունենալ էներգիայի պակաս։ Օրինակ, այս թմբիրի ազգայության հետ մի դրվագ պատմեմ ձեզ, հենց այդ պատերազմի թեժ օրերին մենք այցելեցինք մեր խմբով վայք, որտեղ հենց մտանքներ այդ հյուրանոցի աշխատակիցները առաջի բողոքը, ասենց իրար հերթ չտալով մեզ բողոքում են մի հղի կնոջից, Արցախից եկած, որը ունի 2 մանկահասակ երեխաներ, մեկը 2 տարեկան, մեկը 1 տարեկան, մյուսն էլ 6 ամսական հղիության մեջ է։ Եվ ասում են, մի կին կա, ինքը խելագարվել է, ինքը գիժը, իր երեխեքով ընդհանրապես չի զբաղվում, երեխեքը ընկնում են գետնի ջարդփշուր են լինում այս խրտին տկլոր բոբիկ, ինքը ընդհանրապես երեխեքով չի զբաղվում, խանգարված է եւ ասում է հրաժարվում է իր երեխեքից, ասում է տարեք ինչ ուզում եք արեք, իմ երեխեքից չեն հետաքրքրում։ Դե ճիշտ ասած մենք շատ անակնկալ եկանք, ասենք անհնար է, էլի հայկին է, իրան ոնց կարող ենք դրսևորել էլ պատերազմից հետո։ Եվ ուրեմն ուզեցանք հանդիպել, էլ ասենք մի հատ տեսնենք այս կնոջը։ Մենք երբ որ հանդիպեցինք իր հետ խոսեցինք, հասկացանք, որ այս կնոջ մոտ շատ խորը դեպրեսիվ եւ տրավմատիկ վիճակ է, եւ իր մոտ դրսևորվում է այս անզգայացումը, որ ինքը լավ էլ իր երեխեքի մասին մտածում է, որտեղ մենք տաք հագուստներ էինք տարել, ինքը առաջինն էր, որ առանց ամաչելով վազեց եկավ ու սկսեց իր երեխեքի համար շորեր փնտրել ու հասկացանք, որ ուղղակի ինքը խորքային աշխատանքի կարիք ունի, որովհետև ինքը կորցրել է իր վերահսկողությունը, չգիտի ինչ պիտի անի, ոնց պիտի պաշտպանի ոչ միայն իր երեխաներին, այլ նաև իր դեռևս չծնված երեխային։ Այստեղ օրինակ այդ ազգայության հետ կապված մի դրվագ։ Մյուսն էլ օրինակ անընդհատ զգոն լինելը դարձյալ է ծայրահեղ վիճակներն են, որ տրավմա ապրած մարդկանց մի որոշակի մասն է շատ լարված վիճակում է գտնվում, որ ամեն բարձր ձայնից կարող է վեր ցածկել, շատ կտրուկ ռեակցիա տալ, ուժեղ սրտխփոցներ ունենալ, դող ունենալ, գլխացավեր ու ստամոքսի ցավեր ունենալ, օրինակ մեր հոգեբանների մի քանիսը Ծաղկազորում մեր աշխատանքի ժամանակ կիրառեց շնչառական վարժություններ եւ պատկերացրեք մի 2 օր հետո, երբ որ մենք այցելեցինք, իրանք առաջի բանը որ ասեցին, այսքան ամիս, այս 2 ամիս տեղ մնալուց հետո մենք առաջի գիշերն է, որ կարողացել ենք քնել։ Այսինքն այդ աշխատանքների ընթացքում իրենք կարողացել են այդ լարվածությունը, այդ սրտխփոցները, այդ անքնությունը, որ իրանց տանջում էր, շաբաթներ շարունակ, իրենք կարողացել են լիցքաթափվել այդ լարվածությունը թույլատրել եւ կարողացել են քնել, որը շատ կարեւոր է հատկապես էներգիա կուտակելու հարցում։ Կապած անցազգոնության հետ կապած դարձյալ մի դրվագ մեր փորձառությունից պատմեմ, որ երբ որ մենք առաջարկեցինք էլի Վայոց ձորի մարզում գտնվող շատ մեծ թվով արցախցիների երեխաների համար ճամբար կազմակերպել, որպեսզի կարողանանք այս երեխեքին իրանց մամաներից կտրենք մի պահ, որ այդ մամաների հետ կարողանան աշխատել, որովհետև իրանք չէին կտրվում իրանց երեխեքից։ Ու հիշում եմ, որ երբ որ ես մոտեցա իրանց ասի, որ երեխեքի համար նույն շենքում, նույն տեղում ուղղակի տարբեր թևերում պիտի ճամբար կազմակերպենք, իրենք սենց հարցակվեցին իմ վրա, ասին ոնց, մեր երեխեքին ուր եք տանում, ոչ միտեղ չտանեք, մենք մեր երեխեքին չենք տա, այսինքն իրանք չեն էլ լսում, չեն էլ հասկանում են ինչ են ուզում իրանց համար անել, իրանց ամբողջ ուշադրությունը իրանց երեխեքն էին, որ իրանք ոչ մի վարքյան էլ իրանց կողմից չգնան, որտեղ իրանք անպայման այդ բանը պետք է պաշտպանեն իրանց երեխեքին իրանց կողմ։ Ու նույնիսկ երբ որ հետո մենք օրինակ այդ երեխեքին հավաքեցինք, ըստ տարիքային խմբերի բաժանեցինք սենյակներում ու սկսեցին հոգեբաններ երեխեքի հետ առանձին խաղալ, մի պահ այդ 5 հարգանի շենքում, որ մի խենթանալու աղմուկ էր, ոչ մեկ իրար ոչ լսում, ոչ հասկանում, մի պահ լռություն տիրեց, որովհետև մենք կարողացանք շատ արագ աշխատանքը համակարգել եւ ամեն մեկը իր տեղում էր։
ու այդ լռության մեջ այդ մայրերը մեկ էլ տեսնում եք sense խելակորույս վազում են, երեխես չկա, ուր տարակ վազում են, սենյակները բացում են, նայում են, տեսնեն ուր են գնացել, հո չեն կորցրել, ու այդ ամեն ինչը դարձյալ վկայում էր իրանց անընդհատ այդ լարված ու զգոն վիճակը, որ հանկարծ իրանց երեխուն իրենցից չտանեն, հանկարծ իրանց երեխու պաշտպանությունը, իրանց վերահսկողությունից չկորցնեն, որը հենց շատ տիպիկա պատերազմական վիճակից եկող տուժած կանանց։ Ամենակարևորը հիշենք, որ այս ամեն ինչը նորմալ է, որ բոլոր ռեակցիաները նորմալ են եւ տիպիկ են հոգեկան տրավմա ապրող մարդկանց համար։ Եվ այս ռեակցիաները կարող են տեղի ունենալ անմիջապես դեպքի ժամանակ կամ կարող են այդ պահին ինքը իրեն տիրապետի բան, բայց հետաձգվել եւ երկար ժամանակ հետո նոր սկսել դուրս գալ ջրի երես եւ այդ մարդու մոտ ուրեմն դրսևորվել տարբեր վարքագիծ։ Ինչն է բնորոշ որոշ տրավմաների ժամանակ տրավմաների ավելի լուրջ դարձնում։ Օրինակ կան իրավիճակներ, որոնք բարդ են, քան մյուսները, հա, տրավմաների այդ աշխատանքի ժամանակ։ Դա առաջինը հուժ անձնականն է, այսինքն ընտանիքի անդամի մահը կամ մտերիմ մարդու կողմից դավաճանությունը, հատկապես որ ընտանիքների պարագայում այդ շատ ցավ է պատճառում։ Մյուսը դա երկարատև ընթացքի մեջ կրկնվող ինչ-որ դեպքն է, որ անընդհատ այդ բռնությունը կամ այդ վիճակը չի ավարտում ու ինքը պերմանենտ ենթարկվում է այդ դաժան տեսարաններին։ Ինչ-որ դեպք, որ բազմիցս տեղի ունենում ինչ-որ ժամանակահատվածում, ես կարծում եմ այդ 44-օրյա մղձավանջներ, որ մի ամբողջ ժողովրդի բերեց այսպիսի հոգեկան փսիխոտիկ վիճակի մեջ, որ հիմա մենք բոլորս գտնվում ենք, կամ միստվար զանգված մեր ժողովրդին։ Ինչ-որ դեպք, որ կապված է մահվան հետ, ինչ-որ դեպք, որ մարդիկ միտումնավոր են ցավ պատճառել եւ ոչ պատահաբար, դա սա հատկապես լինում է գիտակցված եւ պլանավորված սպանությունների դեպքում, երբ որ այդ ընտանիքը շատ դժվարությամբ է բուժվում եւ դուրս գալիս այդ տրավմայից։ Եվ հիմա տեսնենք, թե ցավի արձագանքումը ինչպես կարող է լինել։ Օրինակ, ինչպես որ մարդիկ են տարբեր, այդ կերպ էլ ցավի արձագանքման կերպերն են տարբեր լինում, հա, նույն դեպքը կարող է պատահել երկու հոգու հետ, բայց մեկը դրան լրջորեն արձագանքի, մյուսը դրանից ընդհանրապես չազդվի։ Եվ տրավմայի հետ աշխատելու ժամանակ էլ մենք եղել է դեպքեր, ես հատկապես եւ պատերազմի օրերին եւ պատերազմից հետո մենք տեսել ենք, որ լրիվ տարբեր մոտեցում է եղել մարդկանց հանդեպ, նույնիսկ զարմացել ենք շատ կանանցից, որ իրենք ասել են, որ մենք սովոր ենք այս վիճակին, 16 թվին է եղավ, 17 թվին է եղավ, սկզբից նրան կորցրիք, այսինքն էլ չեմ խոսում այն կանանց մասին, ովքեր Սումգայիթ էին տեսել, Բաքվի ջարդեր էին տեսել, եկել էին Հայաստան, հետո դրանից հետո 90-ականների պատերազմի 5-ամյա միջով էին անցել, ու այս մարդիկ պերմանենտ եղել էին պատերազմի ապրման մեջ, ու հիմա իրանց մոտ, այսինքն այն արձագանքը, որ մենք տեսնում ենք 30, հա, 40 տարեկան կամ ավելի փոքր երիտասարդ կանանց մոտ, լրիվ տարբեր է այն կանանց ապրումից, որոնք անցել էին այս մի քանի պատերազմների բոլոր փուլերով։ Նախ առաջինը տեսնենք, որ ինչպես է արձագանքում։ Կա տեսակ, որ ինքը միշտ ցանկանում է, որ ինչ-որ մեկը ասի, թե ինչ անի, այսինքն կորցնում է ընդհանրապես նախաձեռնությունը։ Հատկապես այս երեխեքի մոտ է լինում, որ օրինակ անընդհատ մոտը հիմա ինչ անեմ, հիմա գնամ դասի, հիմա պետքա քնենք, հիմա պիտի աղոտ, անընդհատ sense մոտը, այսինքն անկախյալ վիճակ է իրանց մոտ ստեղծվում, որ ինքը պետքա իրան անընդհատ ուղղորդես, թե ինքը ինչ պիտի անի, այսինքն իր մոտ զրոյական նախաձեռնություն է սկսում։ Մեկ ուրիշի մոտ կարող է ունենալ տկարություն, մտքի տկարություն կամ էմոցիոնալ խնդիր։ Մեկի մոտ կարող է այդ էմոցիոնալ խնդիրը շատ բարձր լինի զգայունությունը, մյուսի մոտ կարող է շատ անկումային վիճակում լինի, կամ մտքի տկարություն կարող ենք տեսնել, ասենք երեխի մոտ, որ չկարողանա փոխկապակցված մտքեր արտահայտի, խոսի կամ ներկայացնի իր վիճակը։ Մի դեպք կարող է լինել, որ ունենա անցյալում պատահած դեպքեր, հատկապես մանկության տարիներին, հա, չլուծված խնդիրներ կամ ծնողի մահ ունենա եւ այս վիճակն էլ ավելի բարդացնի իր վիճակը, այսինքն եթե ինքը ունեցել է որ ծնողա կորցրել մի քանի տարի առաջ, պատերազմն էլ վրան գումարվել է եւ իր տրավման ավելի խորացել է։
կամ նախքան այդ վատ դեպքի պատահելը ինքը արդեն իսկ շատ խնդիրներ է ունեցել, հա։ Օրինակ կային մարդիկ, որ բողոքում էին, ասում էին դժվարությամբ ապրել ենք, վարձով տները փոխվել ենք ստեղից ընդեղ հազիվ մեզ կարողացել ենք տուն ստեղծել հիպոթեկով, վարկերով ու հա պատերազմը եղավ, այդքան ամեն ինչը գնաց ընկավ ջուր, ինքը ահավոր վիճակի մեջ է, որ այդ գյուղը տվել են, այդ իր հիպոթեկա վերցրած տունը ինքը տվել է Թուրքին ու հիմա մնացել է անտուն ու նորից անցնում է իր այդ վարձով տները շրջելու կյանքին ու այդ իրան բերել է շատ ծանր վիճակի։ Կամ դեպքի ողջ ընթացքում զուրկ է եղել ընտանիքի եւ ընկերների կողմից որևէ աջակցությունից, որը էլի նույնպես օրինակ իրենք շատ հաճախ նշում էին, հատկապես Արցախահայերի պարագայում, որ մեծ ընկեր կան շրջապատ ունես եւ այլ, հիմա բոլորը ծրվել են, ինքը ոչ մեկ չունի եւ իրան սրտակից սրտացավ մեկը չկա, որ այս պահին ինքը կարողանա իր հետ լինել։ Այսինքն այսպիսի տարբեր դրսևորումներ կարող են լինել տրավմայի արձագանքման։ Հիմա հասկանանք, թե ինչ է Աստվածաշունչը ուսուցանում մեզ այս մասին, թե ինչպես մեր ձեռքը վերցնել մեր զգացողությունները։ Եթե մենք հիշում ենք էպիզոդի մեջ ինչպես երեցկինը փակեց այդ կնոջը եւ չթողեց իր զգացողությունների մասին խոսի, այստեղ ունենք դրա ոնց որ բանաձևումը, որ որոշ քրիստոնյաներ, որոնք ունեցել են նմանատիպ ցնցումներ, ասում են, թե չպետք է մտածել կամ խոսել մեր զգացողությունների մասին, նրանք նաև կարծում են, որ չպետք է դիմել ուրիշներին մեր ցնցումների համար օգնություն խնդրելու, նրանք ասում են, որ պետք է մոռանալ եւ առաջ գնալ, հա, նոր կյանք սկսել, նրանց կարծիքով մեր սրտերում ցավի զգալը նշանակում է Աստծո խոստումի հանդեպ երկմտում կամ Աստծո հանդեպ հավատի պակաս, դա շատ սխալ է, դա ճիշտ չէ եւ այս կերպ այս մոտեցումով մարդու հետ աշխատելուց մենք հենց սկզբից արդեն դատապարտված ենք ձախողման, որ քրիստոնեությունը այս ուղղությամբ չի աշխատում մարդու հետ։ Այն ժամանակ նրանց ասաց. հոգիս տխուր է մահու չափ, այստեղ մնացեք եւ ինձ հետ հսկեցեք։ Այո։ Հիսուս իր աշակերտներին էր ասում։ Այսինքն այստեղ մենք նույնպես տեսնում ենք, որ Հիսուս ոչ միայն ապրումներ ունեցավ, տրտմություն, հա, բայց նաև ասեց, թե ինչ է զգում ինքը։ Արտահայտվեց այդ մասին։ Այո, արտահայտվեց։ Եվ շատ կարևոր է նաև, որպեսզի մենք ուշադիր լինենք հետևյալ, որ իր հետ վերցրեց, իր հետ մարդ վերցրեց, ինքը մենակ, այո, մենակ չէ։ Մենակ չմնաց եւ կարողացավ իր հետիներին իր սրտի մեջ եղածը ցույց տալ, ասել։ Եվ հիմա հենց սա այն մեխն է, որպեսզի մենք այստեղից էլ օրինակ վերցնենք, որ եթե Հիսուս խոսեց իր ներսում եղածի մասին, մենք առավել եւս պիտի խրախուսենք, որ մեր խնդիր ունեցող մարդիկ, ցավ ունեցող մարդիկ իրենց ներսում եղածը պատմեն, այ հենց բերենք, ինչպես որ պարոն Գաբուջյանը ասեց, բերենք իրենց դեպի խոստովանություն, հա, խոսելու այն ինչ որ իրենց ներսում կա եւ իրենց ցավեցնում է։ Հիմա 75 համարներ նայենք, քանի դեռ մաշտոցի մեջ եք։ Բացել եմ Ես ընթերցեմ։ բացել եմ, ես էլ եմ բացել։ Տեր այդ, ընթերցեք։ Եվ Պետրոսը հիշեց Հիսուսի խոսքը, որ նա ասել էր, թե դեր ակաղաղը չկանչած 3 անգամ ինձ պիտի ուրանաս։ Եվ դուրս ելնելով դառնապես լաց եղավ։ Դարձյալ, էլի, էմոցիաների արտահայտելու մասին է, որ ինքը հասկացավ, հիշեց, զղջաց եւ լաց եղավ։ Նույնն էլ էլի, մեր ամբողջ ընթացքի մեջ մենք անպայման պիտի տեսնենք այդ տեսարանը եւ պիտի հանդուրժենք եւ սպասենք եւ թույլ տանք, որպեսզի ցավ ունեցող մարդը լաց լինի եւ իր ներսը մաքրի իրեն տանջող ցավից։ Հիմա մի փոքր մասեր ես Սաղմոսից կարդամ եւ անցնենք առաջ։ 55 Իսկ հետո կարող եմ ես հոգեբանական տեսանկյունից մի փոքր տագնապել։ Իհարկե, հիմա ես կարդամ, հետո դու կարող եք ավելացնել։ Ասում է Դավիթն է. «Ցերեկով թերևս կերկյուղեմ, բայց հույսս Տիրոջ վրա կդնեմ։ Աստծով պիտի կատարեմ իմ գովաբանությունը։ Ամբողջ ցերեկվա ընթացքում Աստծուն հուսացի ու չեմ վախենալու։ Մարդն ինչ կարող է անել ինձ։
ամեն օր իմ խոսքերն անարգեցին, նրանց չար խորհուրդներն իմ մասին էին։ Այսինքն այստեղ էլ թերևս Դավիթը խոսում է, որ երկյուղում է, այսինքն երկյուղ ունի, բայց միևնույն է իր հույսը Տիրոջ վրա է դնել։ Ու էլի այստեղ զգացմունքների հետ կապված արտահայտում, որ ինքն էլ եւ իր երկյուղը, եւ իր հուսահատությունը, եւ իր խռովքը ի ցույց է դնում եւ Տիրոջ առաջ է բացում, միաժամանակ նաեւ առ Աստված ունենալով իր հույսը, իր հավատը եւ ապավինությունը։ Լսենք, ասեք։ Տագնապի հետ կապված կավելացնեմ, որ ժամանակակից հոգեբանության մեջ տագնապը համարում են այնպիսի մի հուզական բարդույթ, որի մեջ մտնում է վիշտը, զայրույթը, ամոթը, մեղքի, ցավի զգացողությունը։ Այս տագնապի մասին շատ խոսել է Ֆրեյդը, հոգեբանության հիմնադիրներից մեկը, նա համարում էր, նա կապում էր տագնապը վտանգի եւ սարսափի հետ, եւ այդպիսի մի սարսափ հենց ծնվելուց երեխան երբ ծնվում է, այդ ծնվելու սարսափն է, վախն է, նոր աշխարհ գալու վախն է, բացի այդ տագնապ առաջանում է նաև սիրելի օբյեկտները կորցնելու, ծնողներից բաժանվելու եւ այդ վախերը դրանք կորցնելու հետևանքով են առաջանում տագնապները, իսկ ձեր բերված աստվածաշնչյան հատվածի մեջ, երբ որ Հիսուսի տագնապայնության մասին ենք խոսում, ես այսպես վերլուծություն կատարեցի եւ եկա այն եզրահանգման, որ Հիսուսը տագնապեց այն բանի համար, որ կկորցնի, չգիտեմ, մեր Տեր հայրերը կհամաձայնեն թե ոչ ինձ հետ, կկորցնի իր աշակերտներին, կկորցնի իր ժողովրդին եւ ժողովուրդը եւ մարդիկ, որի համար ինքը իրենց մեղքերի համար խաչվում էր, այդ տագնապի վախներ, որ ժողովուրդը չի գիտակցի այդ ամենը, որ Հիսուս խաչվում է իրենց մեղքերի համար։ Ես այսպիսի մի վերլուծություն փորձեցի անել հոգեբանական եւ աստվածաբանական տեսանկյունից։ Շնորհակալություն։ Հիմա անցնենք առաջ եւ հասկանանք ինչպես կարող ենք օգնել մարդկանց ամոթնելու։ Դիգին Աբրեսյան։ Այո։ Ներող կլինեք, բայց շատ յուրահատուկ իսկապես մի քիչ աստվածաշունչ հասկացող եւ ընթերցող մարդ բարձր պիտի գնահատեի այս վերջին մոդելությունը։ Իրոք շատ քեղեցիկ յուրովի մեկնություն էր եւ այդպես էլ գա, մանավանդ դա շատ ակնհայտ երևում է Հիսուսի խաչելության ժամանակ։ Հատկապես երբ Սամոսն էր ասում, Աստված իմ ինչու ինձ լքեցիր։ Այո։ Շատ քեղեցիկ մոդեցում է եւ շնորհակալ եմ իրոք ձեր հոգեբանի կամ մեր հոգեբանի արդահայտած մտքի համար, որ իրոք այդ տագնապը ոչ թե ցերպակալվելուց, մահանալուց է գալիս, այլ մի բան գործնելուց, եւ հավանաբար ժողովուրդը պիտի չգիտակցի, թե ինչ որ բան է գործրել։ Դրա համար նաեւ ուրախ եմ, որ ամբողջ տեքստը լրիվ է կարդացել Դիգին Սարգսյանը, որովհետեւ այնտեղ ասում է արթուն մնացեք եւ հսկեցեք, արթնության գոչ է անում։ Շնորհակալ եմ այս քեղեցիկ մտածման համար։ Ես անպայման մի օր կօգտագործեմ նաեւ իմ մտածումների մեջ։ Եվ չեմ կարծում, որ ովևէ մի քահանա պիտի փորձի առարգել։ Եթե թույլ տաք, պարոն Գաբուջյան, մի բան էլ ավելացնեմ վախի հետ կապված, իմ հավելեմ ուղղակի, նաև վախը տագնապը կար, բացի այն նաև առանց իրեն թողնելու, որովհետև ինքը գիտեր, որ առանց իրենց ինչեր կարող են պատահել եւ այդ աշակերտների հետ, եւ այդ ժողովրդի հետ, այսինքն ինքը տեղյակ էր, ինչ է սպասվում իրենց, եւ նաեւ այդ տագնապը կար, որ իր երկրային կյանքում չլինելու դեպքում ինչերի միջով պիտի անցնեին այդ աշակերտները եւ ինչ փորձությունների պիտի ենթարկվեին, այդ վախն էլ կար։ Համաձայն եմ։ Եթե չունեք հավելում, անցնեմ առաջ։ Ուրեմն մարդկանց օգնենք խոսելու իրենց ցավի մասին։ Որն է մարդկանց իրենց ցավի մասին խոսել թույլ տալու նպատակը, մեր աշխատանքի նպատակը որն է։ Եթե մարդկանց տալիս ենք իրենց ցավի մասին խոսելու հնարավորություն, նրանք կարողանում են ձեռք բերել մի պարզ հասկացություն, թե ինչ է պատահել եւ ինչպես է դա ազդել նրանց վրա։ Ընդունել իրենց հետ պատահածը, որտեղ շատ հաճախ իրենք մերժում են։
իզորու լինեն վստահելու Աստծուն, ապավինելու նրան, հենվելու նրա վրա եւ թույլ տալու ամոքել իրեն, որտեղ շատ կարեւոր է, որպեսզի այս տվյալ մարդը թույլ տա, որպեսզի իր հետ աշխատեն, որ իրեն օգնեն մոտենա դեպի Աստված եւ ամոքել, որովհետեւ մերժումով ինքը պիտի մերժի այդ ճանապարհը։ Ինչպիսին պետք է լինի լսողը, ինչպիսին է լավ լսող, այսինքն մենք ինչպիսին պիտի լինենք, որպեսզի մարդիկ ազատ զգան իրենց սրտի խորքի վերքերը կիսելու, պետք է իմանան, որ այդ անձը, այսինքն մենք, հոգ ենք տանում իրենց մասին, այսինքն մենք ինչ-որ սիճկա դնելու կամ ինչ-որ ծրագիր անելու, ինչ-որ բաներ մարդկանց ցույց տալու համար չի, որ այս անում ենք, այլ իսկապես ուզում ենք իրենց օգնած լինենք եւ ուզում ենք հոգ տանենք իրենց մասին, հոգեվոր խնամք անենք իրենց համար։ Եվ հետո պետք է ինքը վստահ լինի եւ իմանա, որ այն ինչ որ պիտի մեզ պատմի, դա գաղտնի է մնալու, չի հրապարակվելու։ Որպեսզի նա իմանա, որ չի քննադատի լսողը իրեն կամ արագ լուծումներ չի տա, չի շտապի կոմենտ, այսօրվա մոդայ լեզվով ասեմ, կոմենտներ անի իրան, նախատի, քննադատի, որ այ դու վախենում ես, որովհետև դու թույլ մարդ ես, այ դու սենց արեցիր, որովհետև դու մեղքեր ես ունեցել, այդ շատ կարևոր է, որպեսզի մենք այդ հարթակից չխոսենք այդ մարդու հետ եւ որ ինքը չվախենա բացվելուց։ Պետք է ինքը վստահ լինի եւ իմանա, որ իրեն մենք պիտի լսենք եւ ամեն դեպքում ինչ էլ որ եղած լինի, մենք պիտի հասկանանք իր ցավը։ Որ լսելով հանդերձ մենք չենք նվազեցնելու նրա ցավը համեմատելով մեր սեփականի հետ կամ մեկ ուրիշի հետ, ասելով որ ինչի ես քեզ դրել հիվանդի տեղ կամ ինչի ես մտածում, տես դու եկել ես ոտու ձեռքը տեղը ամբողջական, հա, բայց տես այն մյուսը ոտքերը կտրված է, չի աշխատում, բայց ինքը չի վհատվում եւ այլն, դու այս ձևով եթե մենք իր վիճակը պակասեցնում, ոնց ասեմ, նվազեցնում ենք, հա, թերագնահատում ենք իր աչքին, արժեզրկում ենք, հա, իր հետ պատահածը, մեկ ուրիշի հետ համատելով, այդտեղ էլ կարող է իրեն վնասենք, որպեսզի ինքը ամաչի, որ ինքը այդպես է մտածում ու մենք խնդիր չլուծենք, այլ բարդացնենք ու իրան թողենք այդ կոմպլեքսավոր վիճակի մեջ։ Եվ ինչ պետք է անենք, ինչպես կարող ենք լսել իրեն, պետք է նախ առաջինը չընդհատենք, թողենք, որ ինքը խոսի եւ ինչքան կարող է խոսի, թեկուզ դա լինի մի քանի հանդիպում։ Հնարավոր է, որ մի քանի անգամ հանդիպենք, մինչև որ ինքը ամբողջը պարզի, հա, եւ կոնկրետ հարցեր պիտի տանք։ Անշուշտ թե ինչ է պատահել, մենք գիտենք ինչա պատահել մարդուն, բայց ընդհանրապես կարող է դեպք լինի, որ չիմանանք ինչա պատահել ու ինչ տեղում աշխատելուց եւ անպայման հարցը պետք է հնչեցնենք։ Ինչպես է ինքը իր զգում, ոչ թե այո։ Լսում եմ։ Եթե կարելի է ներողություն։ Ասացիք, որ մենք չպակասեցնենք իր ցավի, այսպես ասած, ճակերտներով արժեքը, բայց շատ դեպքեր են լինում, որ հենց իրենք են ասում, լավ, դե գոնե ես էլի sense լավ եմ բրծել, մյուս ավելի ծանր վիճակում է եւ այլն։ Իրենք դա ասում են անկեղծորեն ձեր կարծիքով, թե իրենք դա ասում են, որ մենք հակառակ ասենք իրենց։ Ես օրինակ արժի թողել, որ իրենք դա ասեն։ Ես հիմա իմ կարծիքը կասեմ ու կհրավիրեմ մեր հոգեբաններին իրենք էլ իրենց տեսակետը հայտնել հիմա։ Ես կարծում եմ, որ գուցե ինքը դա ասում է ցույց չտալու համար իր իրական վախերը, այդպես փակում է, քողարկում է իրան, որ ինքը այդքան էլ չի մտահոգված դրա մասին, բայց իրականում այդպես չի, ամեն մեկի ցավը յուրահատուկ է իր համար եւ ինչքան էլ ինքը իբր ցույց տա, թեկուզ ինքը ասի, որ լավ է, ես եմ բրծել, ամեն դեպքում ինքը դեռ չլուծված հարց ունի, հա, բայց եկեք լսենք, թե մեր հոգեբանները ինչ կասեն այդ մասին։ Կարող եմ ասել, որ երկուսն էլ հնարավոր է։ Լինում են դեպքեր, որ մարդիկ կան, իրանք շատ հեշտ ադապտացվում են, շատ ճկուն ընդունում են իրականությունը ու անցնում են առաջ։ Բայց լինում են մարդիկ, որ դա կարա լինի այդ կորստի, հա, այդ փուլը, որ իրանք հերկում կարծես իրանց իրականությունը եւ դա մի հատ կարծես քայլ է այդ արտահայտությամբ հերքելու իրանց այդ պատահածի լրջությունը, որ դե հələ իմ հետ ինչ է պատահել, որ եւ դրա կոնտեքստում գուցե կարա քողարկված լինի այն միտքը, որ ինքը չի ընդունում դեռ իր հետ կատարվածը նույնիսկ։
Այսինքն ինքը գիտակցության մեջ նույնիսկ չկա այդ ընդունման փուլը, հա, այդ երրորդ փուլն է կորոստի փուլերից իր մոտ դեռ տեղի չի ունեցել։ Այսինքն կարա շատ հեշտ ադապտացվի, կարա դա ուղղակի հերկման փուլում դեռ լինի։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես կարող եմ ավելացնել, ես կարող եմ ավելացնել նայել, որ այդպես տվյալ անձը փախուստ է։ Փախուստ կարծես այդ վշտից, ցավից, կորստից փախուստ են անում, իր մոտ այդ փախուստի մեխանիզմն է։ Կարծես թե նրանք փախչում են այդ մտքից եւ այսպես ասած ասում են լավ ավելի այդ վիճակն են բերում, որ մեր հետ սենց կատարվեց գոնե այս մյուսի հետ սենց եղավ, իրենց մոտ դա փախուստի մեխանիզմ է։ Ենթագիտակցորեն իրենք փախնում են իրենց այդ հույզից, այդ վշտից։ Իսկ գուցե հաղթահարել են, գուցե հնարավոր չէ տարբերակը, գուցե հաղթահարել են, հաղթահարման տարբերակը բացառենք։ Այո, ես չեմ բացառում, բայց եթե մենք սկզբից ենք աշխատում, մարդն ասում է խնդիր չունենք, ասում ենք չէ, ոչ ունես, դու խնդիր ունես, դու չգիտես ուղղակի, բայց ունես։ Չէ, այդպես չի կարող ասել, դա սխալ կդիտարկվի, որ ասենք չէ, ինքը մարդը մերժի խնդիրը, մենք ասենք չէ, դու ունես խնդիր, բայց այստեղ փուլեր կան, որ մենք ըստ փուլերի պետք է կարողանանք հասկանալ այդ մարդը հաղթահարել է, թե ոչ, կա վշտի ու կորստի տարբեր փուլեր, ինչպես Անին նշեց, եթե երրորդ փուլում է, իհարկե դա չեմ կարծում, որ արդեն հաղթահարված կլինի։ Դեպս թույլ տվեք, Տեր Թեոդոս, մենք մի արտահայտությամբ չենք կարող ախտորոշում։ Այո, համաձայն եմ։ Որ ինքը խոսում է իր խնդրի այդ կոնտեքստով, դա դեռ ախտորոշման համար մի փոքրիկ կետ է, այնպես որ ամբողջական պատկերը գուցե իսկապես մեզ օգնի հասկանալու ադապտացիան։ Լսել է պետք։ Պետք է լսել եւ ախտորոշել, տեսնելու համար, բացահայտելու համար այդ մարդու մոտ հաղթահարված է այս փուլը, թե դա ցավի ինչ որ դրսևորման մի դրսևորում է, այսպես ասած։ Մի բան ես ավելացնեմ, եթե կարելի է, ընդհանրապես երբ որ ամեն բան համեմատականի մեջ է դուրս գալիս, մարդը սիրում է գոնե այդ ինչ-որ մի փուլի մեջ համեմատել եւ իրականության մեջ համեմատությունը մարդուն թույլ է տալիս հասկանալու թե ճիշտ ինչ փուլի մեջ է, ոստի ինչ տեսակի մեջ է, որքին իրա վերադարձել է, այո վերադարձել է, բայց վերադարձել է հաշվանդամ, բայց որ կարգի հաշվանդամ։ Այսինքն սրանք եւս թույլ են տալիս մարդու մտածելու եւ տալու այն գաղափարը, որ այո, ինչ լավ է որ վերադարձել է։ Եվ սմա այդ մխիթարելու այդ խնդիրը կամ process-ը։ Մենք սիրում ենք համեմատել մեզ ամեն ինչի հետ եւ հատկապես այս փուլերի մեջ նման ծնողները կամ նման տղաները եթե նկատել եք ինչքան որ աշխատել եք, իրենք արդեն շփում են իրենք իրար հետ։ Այսինքն դուրս են մղել մնացած մարդկանց եւ արդեն համարում են մեզ կամ իրենց ասելով սովորական մարդկանց, որտեղ մենք հիմա իրենց աչքին պարզ սովորական մարդիկ ենք, որ չենք էլ հասկանում, թե իրենք ինչի մասին են խոսում, հա։ Եվ ուրեմն իրանք իրար հետ խոսելով մխիթարվում են եւ իսկապես երբ որ տեսնում են դիմացինը ավելի ծանր է, ինքը ավելի լավ է, ուրեմն դա եւս օգնում է մարդուն այո վերականգնվել։ Մի բան էլ ասեմ, որ ընդհանրապես համաճարակների ժամանակ կամ պատերազմների ժամանակ շատ տարօրինակ մի բան կա, բայց սա այլևս ամրագրված մի բան է, որ վիշտը հաղթահարվում է ավելի հեշտ։ Ինչու, որովհետև ինքը համատարած է։ Այն ինչ որ համատարած է, օրինակ իմ որդին մյուսը, դրա մեջ կարծես կորում է այդ քո միակ լինելու գաղափարը, միայն ես եմ տառապում, միայն ես ընկա այս ընթացքի մեջ եւ այլն։ Եթե դուք աշխատեք ընդհանրապես մի ծնողի հետ, որ պարզապես այնպես է ստացել, որ ինքը կորցրել է իր որդուն, եւ հիմա աշխատեք այս մայրերի հետ, որ հիմա այն ինչ որ տեղի ունեցավ, համատարած տեղի ունեցավ, շատ տարբեր մի բան է, որովհետեւ
իրենք կորցրել են արդեն այն զգացողությունը, որ իմ որդին, մյուսի որդին է, մյուսինը, իմ տղայիս ընկերները, ինչ որ հետաքրքիր, բայց շատ տարօրինակ բան է մարդու մտքի մեջ տեղի ունենում եւ դուրս է գալիս այն փուլերը ընդհանրապես որ միշտ լինում է, ինչի հենց ինձ հետ եղավ, ինչի հենց այսինքն երբեմն որ համատարած ինչ որ մի բան ալինեմ թե հիվանդության ժամանակ, թե պատերազմների ժամանակ, թե համաճարակների շատ հետաքրքիր ինչ որ ավելի հեշտ դուրս գալու մեխանիզմներ են լինում մարդկանց մեջ։ Շատ լավ։ Ես պիտի ուզենայի հիշեցնել մեր հոգևոր հայրերին, անպայմանորեն իմդի ունենալ եւ ընթերցել Ղուգասի ավետարան 11-րդ գլուխ եւ Մատթեոսի ավետարան 12-րդ գլուխ, հատկապես այն բաժինը, որ չար ոգու վերաթարցն է, երբ ուրեմն մի չար ոգի դուրս է գալիս մարդու միջից, գնում շրջում է անչրտի վայրերում հանգիստ միտեղ գտնելու համար, երբ չի գտնում ինք իրեն ասում է վեր գնամ իմդում որտեղից ելա։ Բոլորս էլ լավ գիտենք այս հատվածը։ Այո։ Շատ կարևոր հարց է սա, մանավանդ եթե մտածենք ոնց է մաքրվելուց հետո նորից վերաթարնում, արդյոք այդքան խելացի են, արդյոք այդքան հնարամիտ ճարբիկ են, որ այդ մաքրված բնակարանը վերաթարնան։ Դարձյալ մի հոգեբանական մոտեցում կա այս հարցում, հոգեբանները հաճախ ասում են, եթե մի դեպքի մասին մտածում ես, դա նման է այդ ասերի փոքրիկ ծագին, որ բադի վրա լինում է, մի նգար կամ բան գախելու համար։ Եթե անընդհատ ես մտածում, դա մի քիչ ավելի խոշորացված ձագ է բադի վրա։ Իսկ եթե սկսում ես ասել, որ այլ այս հարցի մասին չեմ մտածելու, ընդհանրակը շատ ավելի պիտի խորացվի, որտեղ արդեն ագամայից դու ասում ես այս հարցի մասին, ինչքան էլ ասես, որ չեմ մտածելու այս հարցի մասին, ուրեմն այդ հարցը կա, մտածես կամ չմտածես, քո մեջ, քո հոգու մեջ կամ մտքի մեջ շատ ավելի պիտի ընդարձակվի։ Հիմա օրինակը դամ դարձյալ, եթե բադի վրա մենք մի ձագ ենք տեսնում, չենք թողում այդպես։ Դա փորձում ենք լցնել մի բանով, նույն գույնի, որպեսզի բադի այդ դքեղ հատվածը փակվի։ Այդպես է նաև Հիսուսի այս ասած առագը, բատմած առագը։ Եթե մենք մաքրվեցինք տագնապից կամ այս պարակային չար ոգուց թևերից մաքրվեցինք եւ գնացին, մենք թադարկ պիտի չթողնենք եւ չցկենք, թադարկ չթողնենք մեր միտքը կամ հոգին, լցնենք մի այլ բանով եւ ինչպես Քրիստոս է ասում, բարությամբ լցրեք, մի քեղեցիկ պատկերով լցրեք ձեր հոգին, որովհետեւ բնագեցված լինի այդ բնակարանը եւ չարը չվերադառնա այնտեղ, որտեղ դարձյալ մի քիչ առաջ շատ քեղեցիկ նորից պատկեր դրվեց, երբ դակնաբը հալածում է քեզ կամ դակնաբից փախչում ես, ինչպես որ ասվեց, դակնաբից փախչում ես, եթե դու փախչում ես, դակնաբը գա, ուրեմն եթե փախչող գա, հալածողն էլ գա, դակնաբն էլ գա, մենք պիտի թողնենք, որ դակնաբը մեզնից առաջ անցնի գնա եւ մենք հալածողը լինենք։ Հագաբատկեր այստեղ շատ կարեւոր է եւ դարձյալ քեղեցիկ պատկեր էր այդ փախչելու հարցը, եթե դու փախչում ես, ուրեմն քեզ հալածող գա։ Մենք թողնենք, որ մենք հալածենք դակնաբը եւ դակնաբը փախչի եւ այս առումով այս հատվածը շատ կարեւոր է հոգեվոր հայրերի համար, որ անպայմանորեն կարողանան ընթերցել մի հատ մտածել Բեղզեփուղի այդ պատկերն է թե Հիսուս ինչ ասեց։ Շնորհակալություն, ասեմ, որ իրականում նոր բան չեմ ասելու, շարունակելու ենք այն նյութը, որը որ խոսում էինք, որտեղ այն ինչ որ մենք խոսում էինք, դա ճիշտ հոգեբանություն էր։ Պարզապես այսօր մի քիչ փորձելու եմ հոգեթերապևտի դիրքից այս ամենին նայենք։ Առաջին կետը, որ առանձնացրել եմ, դա որ մենք հրաժարվենք քրիչի դերից, ընկերներ, եթե մենք պիտի ծառայենք, շատ կարևոր է, որ անդրադառնանք այս կետին, որ երբեմն մենք այս ամբողջին մոտենում ենք այն դիրքորոշմամբ, որ ես այնքան եմ ուզում օգնեմ, ես այնքան եմ ուզում փրկեմ, որ բան եք ասում, ինձ թվաց, այնքան եմ ուզում հասնեմ բոլորին, որ մենք չենք գիտակցում մեր լիմիտները, որ մենք երբեմն հուսախաբ ենք լինում, համարելով, որ ես այսքան բան եմ անում, բայց մարդը դեռ չի փոխվել։
Մարդը ուրախ չէ, որովհետև մտածում ենք, որ մեր աշխատանքի ցուցիչը պիտի լինի, որ մարդը ուրախ է, վերադարձել է իր առօրյային եւ փորձում ենք հասնել բոլորին։ Այս հաջորդ կետը սեփական տագնապների գիտակցումը եւ գիտակցել կորստի սեփական փորձառությունը։ Ճիշտ բխում է այս գիտակցել մեր լիմիտների եզրույթից, հա, որովհետեւ երբեմն մենք այսպիսի մարդկանց հետ աշխատելով, մանավանդ եթե մեր հասակակիցն է մեր դիմացինը, հա, մենք շատ լուրջ խնդիր ենք ունենում մեր տագնապներին բախվելու հետ։ Օրինակ, պատկերացրեք երիտասարդ կինը աշխատում է կորուստ ունեցող կնոջ հետ, ով կորցրել է իր ամուսնուն։ Եվ օրինակ դու կարող ես գալ տուն եւ անդրադառնալ, որ քո մեջ վախ է առաջացել ամուսնուդ կորցնելու, զավակիդ կորցնելու։ Եվ եթե մենք այդ պահին այդ ինքնարեֆլեքսիան չունենանք, գիտակցելու թե ինչ process-ներով եմ ես անցնում, երբ որ ես փորձում եմ օգնել, մենք կարող ենք մեզ վնասել։ Օրինակ հիշում եմ այցելեցի մի անհայտ կորած զինվորի ծնողի, այդ այցելությունից հետո հենց մի անգամից ես սուպերվիզիա եմ անում, հա, այսինքն ունեմ մեկը ում հետ ես հետո խոսում եմ իմ ապրումներից եւ հույզերից, ամբողջ սուպերվիզիայի ընթացքում ես լիացել եմ։ Հա, եւ սա շատ կարեւոր process-ներ է, որ դու անդրադառնաս ինչ է քո հետ կատարվում։ Եվ երբեմն որպես հոգևոր մարդիկ, հա, ես ինքս հոգևոր մարդ եմ եւ մասնագիտությամբ նախ աստվածաբան եմ, հետո հոգեբան, մենք երբեմն մտածում ենք, որ նորմալ չէ, որ մեր մեջ բարձրանում են երբեմն հարցեր, որոնք սուրբ գրային չեն, կամ երբեմն մենք ունենք մեր մեջ չակերտյալ ինչ-որ ինտրոեկտներ, որ դրանք դեմ կարան լինեն Աստծո կամքին, հա, օրինակ նույն այն միտքը, որ այդ պատերազմի փուլում շատ տարածված երգում էին, չէ, օրինակ ուր է իր Աստված, հա, մենք մտածում ենք, որ ինչի ես ունեմ այդ հարցը, օրինակ մեր քահանաներից մեկը անցյալ հանդիպմանը պատմեց այն կնոջ պատմությունը, որ երեխան ձեռքին կարծես ասում էր, որ ինչու Աստված իմ աղոթքը չպատասխանեց եւ իմ զավակը մահացավ, չէ՞ որ իմ խնդրածը դրև էր։ Եվ երբեմն նման ներքին դիրքորոշումները, ներքին հարցերը, որ բարձրանում են, կարծես պորտվում են մեր աստվածաբանության կապերը։ Եվ սա ոչ մի կերպ չի տեղավորվում մեր աստվածաբանության մեջ։ Ճիշտ այն, ինչ որ տեղի ունեցավ Հոբի կյանքում։ Հա, երկրորդ գլխում մենք տեսնում ենք, որ Հոբը արդեն սկսեց ճիշտ է երկրպագություն բարձրացնել տառապանքի համատեքստում, սա շատ կարևոր է, հա, որ ինքը շարունակում էր դեռ երկրպագել այն Աստծուն, որին չի հասկանում, բայց իր աստվածաբանության մեջ չէր տեղավորվում այդ կատարվածը։ Եվ եկեք մենք մի պահ մեր խորքը գնանք, ընկերներ, որտեղ ես Մարիաննայի թույլտվությամբ այսօր պիտի փորձեմ մեր հետ աշխատենք։ Մեր հետ ինչ կատարվեց այս ամբողջ պատերազմի ընթացքում, մեր ապրումները, մեր աստվածաբանությունը ինչքանով տակնու վրա եղավ։ Արդյոք մեր աստվածաբանության մեջ տեղավորվեց այս կատարվածը, հա, որովհետև այդ մտորումները, այդ կռիվը, որի միջով մենք անցնում ենք, դա ոչ թե մեր անհավատության հետևանքով է, սա կարևոր է, որ մենք գիտակցենք, այլ դա աստվածաբանական փակուղի է երբեմն, հա, որ մենք չենք կարող հասկանանք ինչու։ Եվ այդ ինչուն երբեմն մեզ կամ մենք դա արտամողում ենք, թույլ չենք թողում այդ ինչուն գա գիտակցություն, որտեղ եթե գա գիտակցություն, մենք պիտի մեղքի զգացում ունենանք, մենք պիտի մտածենք, որ Աստծո առաջ ընկած դիրքում ենք, որ ես ինչ որ մեկս փոքր, մեկս հարց եմ տալիս Աստծուն ինչու, հա, կամ ուր է իր Աստված, ինչու չմիջամտեցիր, հա, մենք այս միտքը եթե թողենք գա գիտակցություն, մենք սկսում ենք մեղքի զգացում ունենալ եւ փորձում ենք անդադ ապաշխարել, որ այս ինչ մտքեր են, ես իրավունք չունեմ այս հարցերը ունենալու, բայց փաստը մնում է փաստ, որ այս ամենը մեր մեջ կատարվում է։ Եվ այստեղ գնում է նորմալիզացիան, հա, որը որ մենք մեր հետ նախ պիտի անենք, որ հետո կարողանանք այցելուների հետ անենք, հա, ես հեսա կխոսեմ նորմալիզացիան որն է, որ մենք անդրադառնանք, որ նորմալ է, որ մենք ունենում ենք այդ հարցերը։ Ինչուն նույնիսկ Հիսուսը ունեցավ, հա, այդ հարցը խաչի վրա, ինքը ասեց, ինչու ինձ թողեցիր, ինչուն ինքն էլ ունեցավ։ Երբ որ դու ասում ես ուր է իր Աստված, հա, այդ հարցը միայն Աստծուն սպասող մարդը կարա ասի։ Մի մարդ,
որ սպասել է, որ Աստված պիտի միջամտի, որ սպասել է, որ Աստված ելք ունի։ Եվ երբ որ մենք հայտնվում ենք տառապողի կողքին, ով իր կորստի սուր վշտի փուլում է, հա, սա պետք է ֆիքսել, երբ որ ինքը սուր վշտի փուլում է։ Կարևոր է, որ մենք կարողանանք մասնակից լինել իր կռիվը Աստծո հետ այս ընթացքին, հա, որովհետև ես ոնց հասկացա այն տները, որ մենք պիտի մտնենք, դա մեր, հա, եկեղեցու ժողովուրդն է լինելու, ուրեմն իրանք Աստծո հետ ինչ որ ճանապարհ են անցնում, հա, սա կարա լինի անապատը իրանց կյանքի, եւ կարեւոր է, որ մենք կարողանանք թույլ տալ, որ ինքը իր կռիվը տանի Աստծո առաջ, որովհետև ոնց որ 22 Սաղմոսում, հա, ինքը բողոքում է, ինքը տրտնջում է, նույնիսկ ասում եմ իմ աչքերով ամբարիշների հատուցումը տեսնեմ, բայց իր հանգուցալուծումը ո՞րն է, բայց դու սուրբ ես։ Այսինքն եթե մենք թույլ տանք, որ այդ process-ները մեր մեջից դուրս գա, ճիշտ հոբի նման մենք կարողանալու ենք տանել երկրպագություն տառապանքի համատեքստում, հա, մենք գալու ենք դրան։ Եվ այստեղ հաջորդ կետը, որ ապրումակցման բարձր մակարդակն է, արդեն, հա, սա շատ կարևոր կետ է, որն է ապրումակցումը, երբ որ դու կարողանում ես այդ ցավը ներքնայնացնել այնքան, որ կարծես քեզ հետ է կատարվել։ Եվ եթե այդ ընթացքում մենք ունենում ենք հույզեր եւ անընդհատ փորձում ենք մեր հույզերը զսպել, այս մեր ներքին process-ները, մեր կռիվը Աստծո հետ, մեր հարցադրումները եւ այլն փորձում ենք զսպել, կոնտակտը կորում է մեր ու այցելուի միջեւ, հա, այսինքն ապրումակցումը տեղի չի ունենում։ Երբ որ դու փորձում ես զսպել հույզերդ, զսպել լացդ, հա, հայլայն էֆեկտի նման կորցնում ես կապը այցելուի հետ։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ մենք կարողանանք այդ ապրումակցման բարձր մակարդակ, երբեմն օրինակ հարց են տալիս, կարելի է լացել այցելուի ներկայությամբ, հա։ Ես ճիշտ է չի կարելի ողբալ անշուշտ, բայց եթե լինում են արդյունքներ, հա, ինչ որ հույզեր, դա նույնիսկ կարող է թերապևտիկ լինել երբեմն, հա, կարող է ամոքման մաս կազմել, երբ որ դու ցույց ես տալիս քո հույզերը այցելուին։ Այստեղ հանդուրժողականությունն է հաջորդ կետը սուր ցավի հանդեպ։ Սոցիում ինչ է ակնկալում։ Սոցիումը ակնկալում է, որ դու պիտի լինես հարդարված, սոցիալական այցելուն հոգեբանական բառապաշարով։ Պիտի զրկված, այսինքն անջատված լինի այդ սոցիալական սպասումներից եւ ակնկալիքներից, որտեղ մեր հանդիպումը պիտի լինի այն վայրը, որտեղ մենք ստեղծում ենք ապահով միջավայր, որ ինքը իր ցավի հետ մենակ մնա, առերեսվի իր ցավի հետ։ Այստեղ լսելու ունակությունից չեմ խոսում եւ ուշադրություն մանրուքներին հիմա կանրադառնամ։ Երբ որ մենք փորձում ենք մարդու խնդրին, իրավիճակին, հույզերին տալ գնահատական, հա, ճիշտ չէ այն ինչ դու անում ես, բավական է որ դու լացես, հիմա Օրինակն է որ դու հոգ տանես քո երեխաների համար, բավարար տառապեցիր արդեն եւ նմանատիպ արտահայտություններ, օրինակ ես այստեղ գրել եմ արտահայտություններ, որոնք չի կարելի ասել, հա, օրինակ դա Աստծո կամքն է, սա պեչատում ես, որ այն ինչ որ կատարվեց Աստծո կամքն է։ Աստված լավագույններին է տանում, սա բարկացնող ռեսուրսից մարդու խլող արտահայտություն է, սուր վշտի փուլում իհարկե ընկերներ, անշուշտ երբ որ մարդ անցնում է մի հատ ճանապարհ, ինքն էլ կգա դրան, որ գուցե Աստծո կամքն էր, հա, գուցե կգա դրան, հա, որ Աստված տեղյակ էր, Աստված թույլ տվեց, Աստծո վերահսկողությունից դուրս ոչինչ չի լինում, բայց երբ որ այդ սուր վշտի փուլում մենք տալիս ենք այս գնահատանքը, որ սա Աստծո կամքով էր, մենք նորից կորցնում ենք կոնտակտը։ Մարդ ուղղակի մտածում է, որ ես Անիի կողմից էլ մնացի անհասկացված, այս մարդն էլ ինձ չհասկացավ, կամ ինքը հիմա ավելի լավ տեղում է։ Հասա նորից բարկացնող հարց է, որ մարդը կարա մտածի ինչու իմ եւ իմ երեխաների կողքին իրեն վատ էր, կամ դու պիտի ուժեղ լինես, հա, օրինակ սա ամենաշատ հնչող հրահանգն է, որ ասում են, հա, ով գալիս է ցավակցելու մխիթարության մեջ, ասում են մխիթարում եմ, փորձի ուժեղ լինես։ Եվ երբեմն, երբ որ այցելուն գալիս է, ինքը արդեն գալիս է այս գնահատանքներից, այս չակերտյալ մխիթարական խոսքերից, արդեն այսենց կուշտ, կամ մտածեք երեխաների մասին, հիմա դուք պիտի ապրեք հանուն երեխաների։ Արդեն ինքը օրինակ ամուսնու պարագայում կորցրել է իր ամուսնուն եւ փորձում է իր կնոջ դերից հրաժարվել։ Եվ այս մեսիջով հիմա պետքա երեխաների մասին մտածես։ Կարծես մենք անգիտակցական մեսիջ ենք տալիս, որ դու վատ մամա ես։
Արդեն կնոջ դերից ինքը հրաժարվում է, մի հատ էլ մամայի լավ ու վատ մամա լինելու հարցն ենք բանի տակ դնում, կասկածի տակ դնում, եւ նորից սա էլ կարա բարկացնող լինի, որովհետեւ սովորաբար ռեսուրսներ չեն ունենում, հա, եթե երեխաների, ճիշտ է, մամաները ոնց է լինի մի քիչ ռեսուրսներ գտնում են, բայց այս փուլում, սուր վշտի փուլում, նորմալ է, որ մարդը իսկապես չունենա ռեսուրսներ դա անելու։ Կամ օրինակ այստեղ կյանքը շարունակվում է, իր համար ինքը չի զգում այդ շարունակությունը, եւ սա իսկապես կարա նորից նյարդայնացնող լինի։ Ես ձեզ հասկանում եմ եւ պատկերացնում եմ դուք ինչ եք զգում։ Սա ամենամեծ սուտն է, որովհետեւ ամեն մարդ ինքը հասկանում է, որ այն ինչ որ ինքը զգում է, ոչ մեկ չի հասկանում իրան։ Ոչ մեկ չկա այս երկրի վրա մեկը, որ իրան հասկանում է։ Եվ երբ որ մենք սա ասում ենք, ինքը մտածում է, որ բաներ ասեց, էլի, սուտ է հնչում, բարկություն առաջացնող, իր հույզերը արժեզրկող արտահայտություն է սա։ Եվ մի խոսքով ժողովրդական ասույթներ լացը բերում, մեռնողի հետևից ոչ մեկ չի մեռնում, մեռած մարդը սեղանին չի մնում, սրանք այնքան անհեթեթ ժողովրդական խոսքեր են, որ մենք հաճախ ասում ենք, եւ ինչ է նշանակում առանց գնահատանքի, սա հենց այդ է։ Պետք չի, որ մենք գնահատենք հիմա ինքը լավ տեղում է, թե վատ տեղում է, սա Աստծո կամքն էր, թե Աստծո կամքը չէր։ Դա մեր գործը չէ։ Ուրիշ բան, եթե ինքը կխոսա դրա մասին, բայց մենք այն բերանը չենք, որ դրա մասին պիտի խոսենք։ Հա, բայց Անի ջան, ինքը բնականաբար հոգեբանը պետք չի իրան վերագրի տենց հարցերի բաց։ Իսկ բայց ինքը քահանայից ակնկալում է դրա Աստծո միջամտության եւ լուծումը։ Ահա, դե հենց այդ է, եթե դու հրաժարվում ես քո փրկչի դերից, դու հասկանում ես, որ ես չեմ եկել այստեղ քո խնդիրներին լուծում տալու, ես դրա համար չեմ։ Ես քո կողքին եմ, որ ուղակի օգնեմ, որ դու քո ցավը ցավաս եւ այս պահին, երբ որ մարդու կողքին կա գիտակից մեկը, ով գիտակից ասելով ոչ թե որ ինքը սենց զսպում է իր ներքին հույզերը, այլ գիտակից, որ ինքը կարողանում է օգնել, որ ինքը ցավը կիսի։ Կիսես, հետո Ահա, դե ես հիմա խոսում եմ սուր վշտի փուլում, Մարիաննա ջան։ Հա, այդ մարդը վերապրում, որտեղ նայեք, տոկոսներ կան։ 1.5-2% այս ամենից կարա դառնա պաթոլոգիկ հիվանդ, հա, հոգեբուժական կարիք ունենա, փսիխոզ զարգանա։ Ում կոնտակտի կարա դուրս չգա։ Ինչքան էլ դու փորձես իրան հասնես, ինքը չի ուզում որ դու իր այդ աշխատես։ Ինչ որ ինքը զահլատ չունի եւ ռեսուրս չունի եւ մոտիվացիա չունի, որ դնի վերլուծի եւ այլն։ Եվ շատ քիչ տոկոս է լինում, որի հետ մենք հնարավորություն ենք ունենում սկսել աշխատանքը եւ ավարտել։ Բայց այստեղ մենք պետք է գիտակցենք, մենք կաշխատենք թե չենք աշխատի, վիշտը այնպիսի բան է, որ մեծ ամասամբ նորմայում մարդը 1 տարվա ընթացքում ինքը նորմալ, հա, ապրում անցնում է։ Ուղղակի ինչու ենք մենք այստեղ պետք է այս մեր թիմով, որ մենք պիտի հետևենք, որ կա հոգեբանության մեջ կան տարբեր տերմիններ, գրականության մեջ կարաք հանդիպեք, օրինակ երկարաձգված վիշտ, պաթոլոգիկ վիշտ, պաթոլոգիա չդառնա, որովհետև հեսա ես օրինակ ասեմ ստեղ կներեք խառնեմ սլայդը ներկայացնում, որ ժամանակ շահենք, օրինակ ստեղ կա մումիֆիկացիա երևույթը, որ սա պաթոլոգիկ վշտի ցուցիչ է, որն է մումիֆիկացիան, որ մարդը չի անում հրաժարվել մահացածից, ինքը պահում է մահացածի մումիա է ստացել հանդարում անկողինը։ Ես դեպք գիտեմ, որ 1.5 տարի ծնողը չի մաքրել հայլին, որի վրա երեխայի մատնահետքերն են։ Սովորաբար սա արդեն պաթոլոգիկ վշտի, այո, սա ցուցիչ է պաթոլոգիկ վշտի։ Կամ օրինակ parentification, որն է parentification, մենք շատ ընտանիքներ ենք մտնելու, երբ որ մահից հետո երեխան դառնում է ծնողի համար։ Եվ սա տեղի ունենում ինտրոեկտների միջոցով, հա, տեսեք, այստեղ այս ազդանշանն եմ դրել, որ սա ցուցիչ է, որ մենք պիտի դիագնոստիկա անենք, որ ստեղ ընթացքը լավ չէ։ Օրինակ ասում են, որ հայրդ մահացավ, այսուհետև դու ես այս տան տղամարդը, հա։ Օրինակ մի մայր ուրախացել էր, որ իր 5 տարեկան տղա երեխան քույրիկին ասել էր, պապայի մահից հետո ասել էր, որ այսուհետև պապան ես եմ, եւ ինքը ուրախացել էր, ասում էր ես ինչ դուխով երեխա եմ մեծացնում, հա, որ ինքը իր վրա է դա վերցնում, բայց սա նորմալ չէ, որովհետեւ դա ցույց է տալիս, որ
ժամանակից շուտ մեծանում եւ երեխան սկսում է իր հույզերը, իր ապրումները սառեցնել, սա սառեցում է գնում։ Ինքը մտածում է, որ ես իրավունք չունեմ լացելու։ Այն ինչ որ ես հիմա զգում եմ, նորմալ չի, որ զգում եմ։ Ես հիմա պիտի ուժեղ լինեմ, ես հիմա պիտի պապայի դերում լինեմ եւ այս parentifikացիա երևույթին մենք այս փուլում չենք բախվում։ Մենք գիտեք երբ ենք բախվում, երբ որ այդ մարդը լինում է արդեն հասուն երիտասարդ, հայտնվում է հոգեբանի գրասենյակում, որպեսզի ազատվի խնդրից։ Եվ նույնիսկ սովորաբար հետ են նայում եւ մեղադրում են, ասում են, ես չեմ հասկանում, մաման ո՞նց էր կարողանում թույլ տար, որ ես ամբողջ տները օրինակ հավաքեի ճաշն եփի, ինքն է մի հատ է գար դժգոհ լիներ օրինակ։ Եվ սա սովորաբար այսպես շատ ծանր բեռ է, որ տրվում է երեխաներին եւ ոչ նշանակում վիշտը եւ ինտրոեկտները, հա, որոնք են ինտրոեկտները։ Այս մեսիջները կարանք դրան ասենք դիրքորոշումներ, կարծրատիպեր, որոնք մենք ներքնայնացնում ենք, օրինակ, որ այլևս դու պիտի ուժեղ լինես, դու պիտի չլացես, դու հիմա օրինակ այս տան տղամարդն ես, եւ մարդը վերցնելով այդ ինտրոեկտները ինքը մտածում է, որ այնինչ որ ես զգում եմ, լավ չի, որ ես զգում եմ, ես էլ պիտի տենց չզգամ, ես պիտի սենց ապրեմ այսուհետ, ոչ թե որտեվ ուզում եմ տենց ապրեմ, որովհետև տենցա պետք իմ ընտանիքին, եւ մարդը երեխան այս պարագայում ինքը սկսում է իր ապրումներից հեռանալ եւ անել բաներ, որոնք պետք են ընտանիքին, բայց ինքը իր անձն է կորցնում։ Օրինակ մի դեպք պատմեմ, Գյումրիի երկրաշարժի ժամանակ մի կին կորցրել է իր ամուսնուն եւ 3 անչափահաս երեխաների հետ մենակ է մնացել։ Նույնիսկ իր խնամակալության տակ նորից այլ բարեկամներ են եղել ու ինքը շատ սենց պինդ է, որ ասում են տղամարդու նման, հա, բոլորին սենց ամեն ձևով պահել է, մեծացրել է, տեղը տեղին ամեն ինչ արել է ու երբ որ արդեն երեխաները մեծ են, չափը հասեն, աշխատում են, մեկը ամուսնացել է, մեկը ամեն մեկը իր գործին, այս կնոջ մոտ դեպրեսիա է սկսվում։ Ոչ խոսում է, ոչ ուտում է, լրիվ քարացում։ Եկան Երևանի մեր պետական համալսարանից Հրաչյա Հովհաննիսյան, դասախոսներից մեր մեկին տարան Գյումրի այդ կնոջ համար։ Եվ թերապևտիկ միջավայրում ինչ էր բացահայտվել, որ այդ ժամանակ այդ կինը ժամանակ չէր ունեցել իր սուքը սքալու, հա, ինքը մոբիլիզացրել էր իր բոլոր ռեսուրսները, որտեղ 3 երեխա երեսի տանահամ, չէ, փոքր։ Շատ ուժեղ այդ ամեն ինչի միջով անցել էր։ Այն որ ասում են տղամարդու պես Եվ երբ որ արդեն բոլորը իրենց տեղերում է, պսիխիկան փլվել էր։ Այս սրանք կոչվում են մնացորդային ապրումներ։ Ինչի ենք մենք այսքան հոգեբանության մեջ ասում, որ մարդը պիտի առերեսվի իր վշտին։ Մարդը պետք է ժամանակ ունենա, հա, իր վիշտը վերապրելու, բաժանելու կտորների ու հերթով մարսելու, որտեղ այդ մնացորդային ապրումները հետո ունենում են տարբեր սոմատիկ դրսևորումներ։ Ավելի վտանգավոր են։ Ինչպես Ավելի վտանգավոր են։ Այո, քրոնիկ հազ, միգրեն, կոկորտը մենք համարում ենք նալ հաց հավի կուտակման վայր, տարբեր խնդիրներ, սուիցիդալ մտքեր։ Հիմա եթե ես գնամ նորմալիզացիային, նորից կներեք էլի սենց իմ ոճը չի խառը խոսելը, բայց ինչ արած։ Օրինակ մենք այստեղ ասում ենք նորմալիզացիա։ Սա ամենակարևոր կետերից մեկն է, որ թերապևտը պիտի անի աշխատանքի ընթացքում։ Որ դու օրինակ մարդուն ասում ես, որ նորմալ է, որ դու ծանր հույզեր ունես։ Նորմալ է, որ դու օրինակ ունենաս ֆիզիկական վատ զգացողություններ եւ այս փուլում օրինակ Մարիաննա ջան, 17 դպրոցում մենք ունեինք երեխա, որի մոտ էնուրեզ էր, գիշերամիզություն։ Այո։ Դրսևորումներից է շատ երեխեքի մոտ Մուտիզմը հոգեբանական համրությունն է, որ մարդը չի խոսում, կոնտակտի ոչ թե չի լսում, ոչ թե չի հասկանում, ինքը կոնտակտի դուրս չի գալիս ընդհանրապես։ Հիմա դուք կասեք սուիցիդը նորմալիզացիայի մեջ անի ջան, ինչի ես գրել, ասեմ։ Սուիցիդի դեպքերը, հա, եթե մարդը գալիս ասում է, ես կյանքի իմաստը կորցրել եմ, ելի համար եմ ապրում, սա նորմալ է, որ ինքը այս ամեն ինչը անի։ Բայց եթե մենք տեսնում ենք ինքը նկարագրում է սուիցիդալ մտքերի մեջ կոնկրետ գործողություն, այդտեղ մենք պետք է արդեն մեր այդ խախտենք կոնֆիդենցիալությունը ու հայտնենք, հա, մտերիմներին։ Օրինակ ասում է, ես գիշերը վեր կացա, բացեցի պատուհանը, ուզում էի ինձ ցածկել։ Ինքը ստեղ սուիցիդի կոնկրետ գործողություն է նկարագրում։ Եվ այստեղ եթե մենք զրույցի ընթացքում լսում ենք նման ակնարկ նույնիսկ, պետք է խնդրենք, որ հոգ տանենք, հետևենք։ Նորմալիզացիան, որ օրինակ ասում ենք նորմալ է, որ դու վատ զգացողություն Ուրուստը վիշտը ինքը ինչ է ստրես։ Ստրեսը մեր օրգանիզմի արձագանքն է արտաքին միջավայրում կատարված փոփոխություններին։ Կա կյանք, կա արձագանք։
Մենք չենք կարա չարձագանքենք։ Օրինակ հիմա մենք լսում եք դուք բոլորդ ինձ այս ձայնի բարձրությամբ, եթե դրսում մի պայթյուն եղավ, հա, դա կլինի մեր ստրեսորը, եւ այդ ստրեսորին մեզանից ամեն մեկը տարբեր կերպ կարձագանքի։ Մեկը վեր կթռնի, մեկը կքրտնի, մեկը կդողա, մեկի ճնշումը կտատանվի, մեզանից ամեն մեկը տարբեր կերպ կարձագանքի, բայց կարձագանքի։ Այսինքն ստեղ ինչն է կարևոր, որ վշտի փուլում վիշտը մեր արձագանքն է կորստին։ Այս երկուսի կապը, կորստին տված մեր արձագանքը դա վիշտն է։ Եվ դա նորմալ է։ Օրինակ մարդ կար, ինքը մի անգամ եկավ սեանսի, դրանից հետո ինքը չեկավ։ Եվ հետո ես տենց հետադարձ կապ ստացա, որ ոչ թե ինքը չէր եկել, որտեվ իրան էլ չէր հետաքրքրում, այլ ինքը ուղղակի ասել էր, ես գնացի ու իմացա, որ այդ ամեն ինչը նորմալ է, ասի դե որ նորմալ է, գնամ ես իմ սուքը սքամ։ Հա, այսինքն սա շատ կարևոր է, այս նորմալիզացիան։ Կորստի ուսումնասիրություն ընկերներ, սա եւս շատ կարևոր կետ է, որովհետեւ երբեմն մարդը պատմությունը, երբ որ պատմում է, շատ բաներ ինքը կամ չի հիշում, որտեղ կորստի փուլերից, երբ որ դուք խոսեք, այդտեղ 0 փուլ մենք ունենք, որը շոկն է։ Շոկի փուլում շատ բաներ արտամղվում են մեր գիտակցությունից, հա, մեր էությունը հոգեկան ունի պաշտպանական մեխանիզմներ, գիտակցությունը չի ընկալում։ Եվ երբ որ մենք փորձում ենք տարբեր կերպով նույն պատմությունը անգամ մարդը պատմում է, որտեղ ստեղ կետերից մեկն է, որ ինքը մանրամասնությամբ պատմում է պատմությունը, այսինքն դու կարաս 4 այց ունենաս, ինքը այդ 4 այցի ընթացքում է նույն պատմությունը ծայրից ծայր պատմում, դու ասես ուղեղս կախեց, այս ինչ է կատարվում, բայց մենք դրան պիտի նայենք, որ այդ պատմելու գործընթացը թերապևտիկ է, որտեղ այդ ընթացքում ինքը հավաքում է puzzle-ը, որտեղ դեպքի ընթացքում շատ բաներ դուրս են թռել, շատ բաներ ինքը ցավալի է չի հիշում, եւ երբ որ մենք փորձում ենք, հա, այդ պատմությունը 10 անգամ թեկուսելով հավաքել, ամբողջացում է տեղի ունենում եւ այստեղ ամենակարևոր ցուցիչը ապաքինման որն է լինում, որ մարդու համար այդ կատարվածը դառնում է պատմություն, անցյալ։ Սա ապաքինման ցուցիչներից է, ընկերներ։ Եթե մարդը իր պատմությունից արդեն խոսում է անցյալով, մենք կարող ենք հասկանալ, որ վշտի փուլերից արդեն ինքը բավականին լավ տեղում է։ Իհարկե, չպետք է մոռանանք, որ սա ինքը ալիքային էմոցիաներով է գնում, այսինքն մի քայլ առաջ երկու հատ հետ։ Դու կարող ես այսօր շատ լավ վիճակում լինես, հա, նորմալ բան, մեկ է մի հատ ինչ որ իրադարձություն, օրինակ, չգիտեմ, մահվան տարելից կամ չգիտեմ երեխայի դպրոց ընդունել եւ դու նորից բերում եմ երկրորդ փուլում օրինակ ինչ որ երրորդ փուլում նորից գնաս այդ քո հետադարձ ապրումներին եւ այստեղ կարեւոր է նշել որ սովորաբար հոգեբանի հետ հանդիպումը լինում է այն առաջին միջավայրը որտեղ մարդը իր պատմությունը ներկայացնում է անցյալով, որտեղ արդեն մեզ չի ճանաչում, հա, հոգեբանին չի ճանաչում, հոգեբանը չի ճանաչում զոհվածին, մահացածին էս պարագայում, հա, եւ ինքը ստիպված պիտի պատմի, որ ինքը էս ինչն էր, էս ինչ ձև էր, էս ինչ բնավորություն ուներ, այսինքն իրանից անկախ ինքը քանի որ ինձ պիտի ներկայացնի իր պատմությունը պատմողական բնույթով, դա նորից ինքը կարծես թերապևտիկ բնույթ է կրում եւ դառնում է անցյալ։ Եվ այստեղ այս ապանույնականացումը, սրա մասին կարելի է մի առանձին տրեյնինգ անել, ես ցավում եմ, որ ժամը քիչ է, մենք բոլորս ընկերներ, մեր միջավայրի մարդկանց հետ նույնականացված ենք։ Նույնականացված ենք մեր երեխաների հետ, մեր ամուսնու հետ, մեր քույր եղբայրների հետ, հա, մեզանից ամեն մեկիս մեջ մի կտոր կա մեր ամուսնուց։ Ինչի են օրինակ ասում, չէ, որ մի մարմին են, կեսս, եւ կորստի պարագայում դու կարծես քո այդ մի մասն ես կորցնում։ Եվ այստեղ երբ որ մենք այցելուի հետ աշխատում ենք, մենք պիտի անդրադառնանք, որ մենք գործ ունենք ջախջախված, փլուզված, մասնատված էգո ինքնության հետ, եսի հետ գործ ունենք, մասնատված, որտեղ ինքը իր եսի մի կտորը կորցրել է։ Եվ այս ապանույնականացումը, երբ որ մարդը փորձում է ինքը իրան հետ բերել, օրինակ պատկերացեք ինքը, օրինակ ասում են Պողոսի կինը Աննան, չէ՞, սա ինքը նույնականացված է Պողոսի հետ, եւ պատկերացեք հիմա Պողոսը չկա։ Ինքը պետք է ապանույնականացի, որ ես Աննան եմ, ով ունեցել է Պողոս անունով ամուսին, որը զոհվել է։
ու պատկերացեք մեկ էլ հանդիպում է ինչ-որ մեկը, որ չգիտի, որ Պողոսը զոհվել է, ասում է, «Անջան, Պողոսը ոնց է»։ Այս մարդու մոտ նորից այդ տակնու վրա վիճակն է գնում։ Որովհետև այս ապանոյնականացումը, երբ որ կարողանում ես դու այդ մարդուց անջատվես եւ արդեն առանց իրա քո puzzle-ը հավաքես, սա հենց մեր գործն է լինում։ Հոգեբանի գործը հենց դա է լինում, օգնել մարդուն այս ապանոյնականացման գործի մեջ։ Եվ այստեղ ինչն է կարևոր այս ապանոյնականացման մեջ, որ ինչքան հարաբերությունները դիսֆունկցիոնալ են եղել, սրա մասին Մոնիկան խոսել է անցած հանդիպմանը, ինչքան հարաբերությունները դիսֆունկցիոնալ են եղել, այդքան այս վշտի վերապրումը, այս ապանոյնականացումը այդքան դժվար է լինում։ Այսինքն, պատկերացրեք մարդը կորցրել է մի ամուսնու, ծեծող, ջարդող, հարբեցող, համ ինքը ասում է, որ վայ ամուսինս մահացավ, համ էլ ասում է ինչ լավ է պրծավ։ Կակի հույզ է մոտ գնում եւ դրանից բխում է մեղքի զգացում, որ ես ուրախ եմ վերջապես, բայց մյուս կողմից էլ ինքը բախվում է իր վշտի, որ ամուսինա կորցրել։ Մի ուրիշ կողմից կարանք սրան նաեւ նայենք, որ պատկերացրեք մարդը լիթերքին է ստիպում, որ ինչպես կարող ես դու չվշտալ։ Ասնանցությունն իր գործն է անում, ասնա ինչպես կարող ես դու վիշտը չապրել, բայց մինչ այդ այո, մարդը այդ չափել վիշտ ունի, ինչպես որ մենք պատկերացնում ենք, բայց կարծես մենք բոլորը ստիպում ենք, որ չէ դու կորցրել ես ամուսնուդ, ինչպես կարող ես։ Բայց իր համար սա լավագույն տարբերակն է, որ ինքը բրծավ։ Օրինակ ես մի շատ լավ տնօրեն ունեի, ինքը միշտ ասում էր պատկերացրու զոնքաչդ, իհարկե ասում էր իմ ամուսնուն, ասում էր պատկերացրու զոնքաչդ, քո նոր մեքենայով ընկնում է ձորը։ Այն որ համ ուրախանում ես, որ զոնքաչդ ընկավ ձորը, համ քո նոր մեքենան, սա երկույզի օրինակ է ընկերներ, որ դու համ տխուր ես, համ ուրախ ես։ Եվ սովորաբար ֆունկցիոնալ ընտանիքի մասին է խոսքը գնում, որ հարբեցողը երկուսն են լինում։ Այո, մարդը շատ ավելի դժվար, որտեղ ինքը նախ պետք է այդ հարաբերությունները մարսի, հետո որ կորուստը կարանա մարսի, հետո այդ վիշտը կարանա մարսի։ Կամ ուրիշ բան, սովորաբար երեխաների ամուսնու հետ կապված մեր պատկերացումները դրանք ապագա են։ Ու պատկերացեք մենք մարդուն ուզում ենք բերենք նրան, որ դա արդեն անցյալ է։ Չէ՞, երբ որ մարդ երեխա է ունեն, որ ինքը իմ ապագան է, իմ վաղվա օրն է, կամ ամուսնանում է, ինքը մտածում է, ես միջև օր ծերություն այդ մարդու հետ եմ ապրելու։ Եվ հանկարծ այդ մարդուն ասում են, որ ինքը չկա, այսինքն ինքը չկա իմ ապագան, չկա իմ վաղվա օրը։ Եվ այս ապագայի ջախջախումն էլ է մարդու վշտի վերապրումը շատ ավելի դաժան դարձնում։ Եվ այստեղ այս երկու դիրքորոշումը Մոնիկան նորից սրա մասին խոսել է, բայց նորից ուզում եմ անդրադառնալ, որ մարդկանց մոտ սովորաբար վշտի դեպքում այս երկու դիրքորոշումներն է գնում, որ կամ ես լավն եմ, բայց, այսինքն մարդը ասում է, ես մի հատ ճանճ չեմ սպանել, ես ոչ մի վատ բան չեմ արել, ինչու իմ հետ այս ամեն ինչը տեղի ունեցավ, եւ քանի որ ինքը ունի այս անարդարության զգացումը, ինքը խնդիր ունի Աստծո հետ, ինքը կարա բողոք ունենա Աստծո դեմ, որ ինչու դու թույլ տվեցիր, եթե դու ամենագետ, ամենատես եւ արդար Աստված ես, ինչու, հա, դա իմ հետ տեղի ունեցավ, ոնց որ հոբի պարագայում էր, հա, չկար իր դժբախտության համար ոչ մի տրամաբանական բացատրություն, ոչ մի բանաձև չկար, որի գումարը լիներ տառապանք հոբի պարագայում, չկար ոչ մի բանաձև, որի գումարը լիներ տառապանք։ Ես պիտի արարգեմ այստեղ գներեք, որտեղ հատկապես հոբի պարագայինը երբեմն խնդիրը չէ, որ ոչ մի բանացև չունենաս, բայց թեփքը պատահելուց հետո է ստեղծվում նաև բանացևը։ Դա մենք չենք տեսնում, բայց Աստծո աչքին դա ակնհայտ է։ Այո, դուք հիմա դուք պատմությանը նայում եք վերևից։ Ավարտելուց առաջ մի բան ունեմ այս մասնակիտական փաստախոսության կապված։ Պիտի ասեմ, այս մասնակիտական ելույթը լսելուց հետո հոգեթերապևտի չեմ գնալու, արդեն բավական խաղաղված զգում եմ, մերսի։ Ուրախ եմ, շատ շնորհակալ եմ։ Հոգեբանական մոտեցումները հազարավոր տեսանկյուններից ես մեկն եմ ներկայացնում օրինակ, հա, պայման չէ, որ բոլորը ինչ-որ sense բացարձակ ընդունելի լինի ձեզ համար։ Եվ այստեղ նայեք, դուք հետաքրքիր բան արեցիք, չէ, որ դուք պատմությանը նայեցիք վերևից, Աստծո լուծման տեսակետից։ Այո, վերևից, բայց եթե մարդ այդ մեջն է լինում, ինքը չի տեսնում որևիցե տեսակի լուծում։ Այո, ինքը կռիվ ունի հլը։ Մի հատ տենց շատ լավ աշխատություն կա, հենց վերնագիրի այդպես է, իմ կռիվս Աստծո հետ։
Եվ երբ այս անարդարության փուլում դու ես կռիվ ունես Աստծո հետ կամ հակառակը ես վատն եմ ես սա սովորաբար Մեղքի պատճառով եմ երեխաների մոտ միշտ այս տարբերակն է հիշենք որ երեխան դա դիտարկում է որպես պատիժ որտեղ իր մոտ էգոցենտրիկ մտածելակերպն է ինքը մտածում է ինչ որ տեղի ունեցավ ճիշտ իմ հետ կապ ունի ու նույնիսկ երեխեքը սկսում են աղոթել Հիսուս ջան ասում են ես հիմա ինձ շատ լավ կպահեմ դու պապայիս հետ կտաս չէ իրանք մտածում են ես վատ եմ պահել պապային տարել են հիմա որ ինձ լավ պահեմ ինքը պապային կտա հա այսինքն իր հետ է կապում եւ պատճառահետևանքային կապը մեղքի զգացումը սա իհարկե մեծահասակների մոտ էլ լինում բայց երեխաների մոտ այս տարբերակն է երբ որ մենք աշխատում ենք երեխաների հետ շատ կարեւոր է որ մեկը լինի որ իրանց ասի որ գիտես դու մեղավոր չես սա քո հետ կապ չունի սա շատ կարեւոր է մեծահասակների մոտ էլ երբեմն իրանք մտածում եմ որ իրանց ինչ պատիժների հետ մեղքերի հետևանքով իրանք արժանացան այս պատժին ճիշտ պատճառը հետևանքն եւ սա էլ է ինտրոեկտ որ մենք վերցրել ենք մեր միջավայրից օրինակ հոբի ընկերները ինչ էին անում հոբի ընկերները ճիշտ փորձում էին այս պատճառը հետևանքային աստվածաբանությամբ նայել հոբին եւ սա համոզում էին ասում էին դու հաստատ մի բան արել ես հələ լավ մտածում հələ լավ մտածում Եվ սա խեղդող է, սա բերում է նրան, որ ես հասկացված չեմ, երբ որ քեզ տենց են նայում, կողքից ասում են երևի մի բան այն չէր, որ սենց եղավ, հա, օրինակ մարդը հիվանդ է, ասում են օրինակ Մոնիկան էլի խոսել սրանցին, ինչ որ մի բան արել ես, որ սենց եղավ, մարդը խեղդվում է, մտածում է, էլի ինձ չհասկացան։ Այստեղ խոսեցի ինչ արտահայտություններ պիտի չանենք Հիմա այստեղ ուզում եմ մի քիչ երեխեքից, մի քիչ մեծերից խոսեմ այն կետերից, որոնք մեր համար ցուցիչ են, որ պետքա այստեղ հոգեբանին դիմել։ Սրանք այն կարևոր կետերից են, screenshot արեք, գրեք, ինչ ուզում եք արեք, բայց եթե այս նշաններից տեսնեք, պետքա իմանաք, որ այստեղ մասնագետի միջամտություն է պետք։ Վարքի ռեգրես։ Երբ որ երեխայի վարքը հետընթաց է ապրում, դեպի մանկությունը սկսում է մատ ծծել, իր մոտ արդեն ասեցի, հա, գիշերամիզություն կարա սկսի, բաներ, որ բնորոշ են երեխեքին, կպնել մամային, որ մաման անդադ իրան գրկի, այսինքն նայում ես ինքը 7-8 տարեկան է, բայց բաներ է անում, որ նայում ես 3 տարեկանի է, նույնիսկ լացը, հա, օրինակ սովորաբար ասում են, Անի ջան, դե հոգեբանական միակ տեխնիկա ասա, հոգեբանական տեխնիկա չկա, հոգեբանի միակ գործիքը իր ականջն է։ Եվ այս պարագայում մենք մեր ականջով նույնիսկ երեխայի լացը լսելով կարանք հասկանանք, որ սա 3 տարեկանի լաց է։ Սա 3 տարեկանի նստելու ձև է։ Սա 3 տարեկանի օրինակ ուտելու ձև է։ Վարքի ռեգրես, անիգիլացիոն ագրեսիա։ Սա ինչի եմ առանձնացրել անիգիլացիոն ագրեսիա, որտեղ օրինակ հոգեբանության մեջ մասնավոր գեշտալտ ուղղության մեջ մենք ունենք նաև ագրեսիայի այլ տեսակ, որը կառուցողական է, եթե կուզեք խոսեմ, եթե չէ, բայց անիգիլացիոն ագրեսիան դա այդ փչացնող, քանդող, դաժանություն ծնող ագրեսիա։ Ամենտեղ բողոքում են, ասում են, այս երեխեք Արցախից եկել են, ավիրեցին, ջարդեցին։ Այո։ Պատերով են քայլում, արեք մի բան արեք, այս երեխեքի խելքի հրավիրեք։ Այո։ Ես մեր բակում այդ ինչ Այդ որն է անիգիլացիոն ագրեսիան է։ Այո։ Սովորեք, ակին բան եք սովորում այսօր։ Բայց մազերս չեմ բողում, ուղղակի հարթարում եմ։ Չգարձեք որ տակնապում։ Գիտեք ինչ ընկերներ, որտեղ իրանց վնաս չեն տալ, իրանք ուրիշին եղածն են փչացնում, ավիրում։ Որտեղ մենք հոգեբանություն ենք նաև դենտալ ագրեսիան, սա այն ագրեսիան է, որը օգնում է մարդը ինքը իրան ցույց տա այս աշխարհում, ինքը իր տեղը գտնի, ինքը ասի, որ սա իմ պահանջմունքներն են, պահանջմունք արտահայտի եւ ստանա իր պահանջմունքներին բավարարում, բայց այս երեխեքի մոտ, եթե դուք նորից մասնագետի աչքով նայում եք, հասկանում եք, որ սա դենտալ ագրեսիան չի, սա փչացնող, քանդող, կործանող ագրեսիան է։ Սովորաբար ընկերներ, հոգեբանի գրասենյակում երեխեքը հայտնվում են այս անիգիլացիոն ագրեսիայի պատճառով։ Այսինքն մի հատ մամա կար, ինքը իր երեխուն 8 ամիս խաբել էր, որ պապան կենդանի է, բայց ստեղ չի։ Ասում էր ինձի դու մի մտածի, ինքը տեղյակ չի կատարվածից։ Ես իրան ասում եմ, պապան զանգում է, երբ որ դու դպրոցում ես։
Ես իր ներկայությամբ խոսում եմ Միանի papayi հետ, բայց ասում եմ papan զբաղված է, չի կարա ոնց որ հիմա հետդ խոսա։ Ու երեխայի մոտ սարսափելի ագրեսիա էր այս անիգիլյացիոն, ծնողների հետ խնդիր ուներ, դպրոցում ավերվածություններ էր, ու ինքը հայտնվել էր հոգեբանի գրասենյակում բնականաբար, ու երեխայի մոտ գնացել էր այն բանը, որ ես լքված եմ, լքված, որ papan ինչ չի սիրում, որտեվ չեն ասում իրան, որ ճիշտ մահացել է, եւ սովորաբար, եթե մենք հանդիպենք այնպիսի ընտանիքների, որ երեխաներից ճշմարտությունը թաքցնում են, նորից մենք այն մարդիկ ենք, որ ճիշտ այդ պարզ արտահայտությունը պետք է անենք, հենց ճիշտ այս բառերով, որ գիտես, օրինակ, papan մահացել է։ Ոչ թե գնաց երկինք, ոչ թե հիմա ինքը մեզ հետ չի, այլ papan ճիշտ այս բառերով, հա, եթե ծնողը չի անում կամ չի ուզում անի, որտեվ դեպքեր կան, որ չեն էլ անում։ Կամ ուրիշ բան ասեմ, ես մի հատ ուսանող ունեի, իր ամուսինը մահացած էր, ինքը երեխուն ասում էր, երբ որ ես քեզ աջ ձեռքով եմ ապտակում, դա ես եմ, եթե ես քեզ ձախ ձեռքով եմ ապտակում, դա papan է, եւ եթե այդ երեխան ինչ-որ լուրջ բաներ էր անում, ինքը ապտակ էր ստանում ձախ ձեռքով։ Այսինքն սա նայեք, էլի հերքման փուլում է վշտի, երբ որ ծնողը կարծես չի ուզում այդ անջատումը տեղի ունենա, եւ կապը պահում է երեխայի ու ծնողի միջև, եւ սա շատ դեստրուկտիվ է։ Եվ սովորաբար նման մոտեցումները բերում են նրան, որ կարծես ծնողը ինչ-որ sense մեծ աչքի պես միշտ երեխուն հետևում է իր կյանքի բոլոր օրերի ընթացքում։ Եվ երեխաների մոտ սովորաբար լինում են պահեր, որ ինքը բաներ կա անում է մտածելով, որ papan հիմա ինձ տեսնում է, բայց մեկը ինքը շարունակում է անել, սակայն սարսափելի մեղքի զգացում է ձևավորվում։ Եվ այստեղ մեղքի զգացումի հետ կապված ասեմ, որ եթե երեխայի մոտ ագրեսիա է, դա լավագույն տարբերակն է ընկերներ։ Իմացեք, որ սուպեր է, որ երեխայի մոտ ագրեսիա է, որտեղ ագրեսիան մենք շատ հեշտ կարողանում ենք տարբեր թերապևտիկ միջամտություն ախտորոշել եւ հասկանալ լուծում։ Բայց եթե երեխայի մոտ մեղքի զգացում է գնում, դա շատ խորը եւ երկարատև բուժում է ուզում։ Դպրոցական մի բան ասեմ միայն Ստեփանի ջան։ Այո, Այստեղից էլ այս փուլից էլ սկսում է, որ հետո կամ հետագայում մենք ընդհանրապես չենք կարողանում խոսել Աստծո մասին, որովհետեւ ինքը արդեն խնդիր ունի իր papayi հետ, կամ մահացած կամ ներկա papayi հետ։ Ուրեմն հետագայում ընդհանրապես որ կերպարը, Աստծո կերպարը որպես հայր նկարագրել, ներկայացնել գրեթե չի լինում։ Եվ ցավոք սրտի սա հասուն տարիքում եւս շատ մարդիկ կան, որոնց որ ես ճանաչում եմ, երբեք որպես հայր չեն կոչում։ Ես անգամ ունեմ օրինակներ, որոնք որ հայր մերը որպես այդպեսին չեն կարողանում արտասանել։ Եվ սա սրա արդյունքն է լինում։ Փոքր տարիքում խախտվելով այս ճիշտ հարաբերությունները եւ ունենալով մեղքի զգացողություն։ Այո, այսինքն սա շատ խորքային է։ Քնի խանգարում արդեն պատկերացնում եք ոնց կարա լինի երեխան 3-4 անգամ արթնանա եւ այստեղ ասեմ, որ էնուրեզի դեպքերը, ընկերներ, երբեմն նորից քնի խանգարման հետ է կապված, որովհետեւ էնուրեզի պարագայում երեխան այնքան խորն է քնում, որ իր ուղեղը ազդակները չի ստանում, ազդակները մնում են ուղեղի կողմից անպատասխան, դրա համար ինքը տակն է անում։ Այսինքն էլի խորը քուննել ենք դիտարկում որպես քնի խանգարում եւ սա էլ է այն ցուցիչներից, որ արդեն ստեղ մասնագետի միջամտություն է պետք։ Տագնապային դրսևորումներ, որոնց սիմպտոմներն են եղունգ կրծել, մաս պոկել, անկառավարելի մաստուրբացիա, նույնիսկ ծնողը մտնում է սենյակ երեխային բռնացնում է օնանիզմի վրա, ինքը չի կարողանում դադարեցնի։ Սա եւս ցուցիչ է, որ շատ բարձր մակարդակի տագնապայնություն է։ Եվ ընդհանրապես սա մի քիչ կոնտեքստից դուրս է, բայց ասեմ, որ սովորաբար ձեռնաշարժության դրսևորումները իրանք միշտ կապվում են տագնապի հետ։ Այսինքն մեկ ասում ենք, այս ինչ փչացած երեխեք են, այս ինչ սեռական շեղումներ է, բայց որպես մասնագետներ մենք պիտի իմանանք, որ մաստուրբացիան դա տագնապի ցուցիչ է, երեխայի մոտ բարձր տագնապայնության մակարդակ է գնում։ Okay, հասակակիցների հետ խաղերի հանդեպ հետաքրքրության կորուստ, այս մոմիֆիկացիա եւ այլն խոսեցի,
Այստեղ վերականգնող գործողություններից ասեմ, որը շատ կարևոր է։ Շատ կարևոր է նոր մարդիկ եւ շփումներ, հա, որը ժամանակի ընթացքում կորստի վերապրման ցուցիչներից պիտի լինի, որ մարդը սկսի նոր շփումներ ձևավորի, նոր մասնագիտություն եւ աշխատանք, նոր տուն եւ վերանորոգում։ Օրինակ, եթե մարդը մահից մի շաբաթ հետո վերակացե տունը ռեմոնտ է անում, մենք պիտի իմանանք, որ ինքը հենց հերկման փուլում է։ Բայց եթե օրինակ 1 տարի անց եւ սովորաբար այս պահանջը շատ է լինում, որ իրանք ուզում են վերանորոգեն, փոխեն միջավայրը, փոխեն մասնագիտությունը, հա, սա եւս ցուցիչ է, որ վիշտը իր ապրման ընթացքի մեջ է։ Մահացածին հիշատակին նվիրված գործողություններ։ Օրինակ շատ հաճախ եղևնի են տնկում, ցայտ աղբյուր են տնկում, հա, ինչ որ գործողություն, որը կարծես հիշատակի ցուցիչ է։ Օրինակ մեր Հայաստանում էլ, չէ, ինչքան գիտեմ ընդունված է, որ բանը այդ շիրմաքար չէ, հուշար, ինչ քար են ասում։ Դնում են այդ Հա, այդ շիրմաքար, հուշաքար, չգիտեմ, կարծես ցուցիչ է, որ արդեն կորուստը վերապրված է եւ սա հիշողության մի հատ բան է, հա, քայլ է, ժեստ է, որով դու այլև կորսված հարազատի հետ այլ հարաբերությունների մեջ ես լինում։ Ինքը իրականության մեջ դնում ես այդ պեչատը, այս փուլը ավարտելու պեչատը կոչվում, այդ քարը դնելու process-ը 1 տարի հետո։ Այո, եւ այստեղ ասեմ նաեւ շատ կարեւոր է, հա, թե ծնողները, ընտանիքի անդամները իրանք մահվան երևույթի հետ կապված ինչ ինտրոյեկտներ ունեն, որովհետեւ օրինակ Յունգյան, հա, պսիխոանալիզի մեջ կա այդ մահվան շարունակականության բանը, որ օրինակ հարության գաղափարը մեր քրիստոնեության ճիշտ է, Յունգյան տեսության մեջ էլ կա հոգեբանության, որ հոգին անմահ է, եւ եթե մենք աշխատում ենք այնպիսի ընտանիքների հետ, եթե որ իրանք ընդունում են այս գաղափարը, սա շատ հենվողական գաղափար կարա լինի եւ երեխայի եւ մեծահասակի, հա, այդ կյանքի շարունակականությունը, որտեղ հոգեբանական շատ տեսություններ կան, որ իրանք ասում են մահը դա ոնց որ ավարտ ոչինչ տեղի չի ունենում, կենսական կարիքները դադարում են, այսինքն այս երբ որ դու երեխայի հետ մանավանդ աշխատելուց օրինակ ես վերում, որ տես լուսինն էլ ինքը դառնում է, չգիտեմ, մահիկ, հետո ավարտվում, այսինքն ինչ ամեն ինչի ավարտի գաղափարը շատ օգնում է։ Եվ այստեղ մի քանի երեխեքի հետ կարա օգնի այս տեխնիկաները, որ ռելաքսացիոն տեխնիկաներ մենք պիտի կիրառենք, հույզերը մարմնում տեղափոխելու տեխնիկաներ, սրանք լրիվ առանձին տեխնիկաներ են, ինչի մասին կարելի է այստեղ կոնկրետ խոսալ։ Կիրառել բնության երևույթների նկարագրությունը, այսի մահվան գաղափարի հետ նորից եմ ասում, շատ օգուտ է, հա, սերմը ոնց է մեռնում, ծաղիկը ոնց է մեռնում, կամ չգիտեմ, լուսինը ոնց է մեռնում, հետո նորից ծնվում, այդ գաղափարներով երեխային օգնել, մի խոսքով բերել քաոսից դեպի իմաստավորում։ Եվ գրեթե այսքան է, եթե հարցեր չկան։ Ես ունեմ նախ ասիկ լավ էր, հոգին անմահ է, կեցե հոգեբանությունը, ապրեն հոգեբանները, շնորհակալություն։ Մի հատ այդ բանը կփածես գալաքսիի նկարը, գալաքսիի պես նկար մգար, աստերով։ Ահա, այստեղ, այս բառը ինձ միակ բառը որ մումիֆիկացիա, ինչ էր դա հայերենը։ Դա երբ որ մենք մահացածի հիշատակը պահում ենք, շորերը չլվալով, անկողինը մումիայի ենք վերածում, մումիայի։ Հա, լավ։ Եգիպտոս, դեպի Եգիպտոս պետք է տեղափոխվենք։ Այս գալաքսի մնանկավոր էր, հա։ Այս գալաքսի մի քիչ նախեցնող է։ Այո, սա շատ այս երեքն էլ այստեղ նշվածներից է եւ parentification եւ շատ վտանգավոր են։ Վիշտը եւ ինտրոյեկտները սրանք կոնկրետ թերապևտիկ բնույթի բաներ են։ Այդպես։ Դե լավ, մերսի։